Հարկելի ունգընտիրներ եւ ագընտիրներ, Փարիի առավոտ, Փարի լույս վարդան, Փարի լույս ուրի նսկացումները իսկապես տարօրինակ երևի գվարժվին քանի մոյան, որովհետեւ մենք քոց ստուդիոյի մեջ կլանք, բայց այսօր ահավասի կնկատեք, մենք կգտնվինք Հարբոյան Trade Center-ի մեջ, սիրելիներ, Գաղանդի ծարին մոտ, Մսուրի մոտ, ինչպես որ խոստացի Բաղը սելներ, մենք այստեղ պիտի ըլանք, Հարբոյան Trade Center-ի մեջ, գայցենք այստեղ են։ Հիմա բարև հայդակիրը մենք առավոտյան ժամը 7:30-ին կսկսենք, բայց այս երկու օրերը դոնական ուն արիտով, ժամը 9-ին կսկսենք սիրելիներ, եւ ինչպես նկատեցիք արդեն մեր տեղը, մենք գսած էինք, որ պիտի ունենանք հյուրեր, խաղեր, նվերներ, քիչ մը խոսենք նվերներու մասին եւ խաղերու մասին եւ անցնենք մեր առաջին հյուրին հետ զրուցելու։ Ուրեմն գերեւի պետք է նախ վերջավորության գիշենք մեր բոլոր ցանի հաղորդավարները, որովհետև ասենք որ մեծ տիվով բաշխնագիտներ այստեղ գտնվին օգնելու համար մեզի, որպեսզի այս հայդակիրը հաջողությամբ ընթանա։ Մեր նվերներում մասին պիտի խոսենք։ Նվիրատու հաստատություններ ունինք մեծ տիվով սիրելիներ եւ նվերներ պիտի շահեն այսօր, բայց հիմնականի մեջ մենք երկու խաղ ունինք։ Մեկ խաղ դասխանը մեր WhatsApp-ի 499-900 հարցումը գապ ունի Գաղանդի ծարինը մագսեմ։ Իսկ երկրորդ խաղը սիրելիներ, մենք ընթացքին պիտի հյուրընկալենք ցեզի, այնպես որ պիտի ըլլա, որ մենք պիտի խնդրենք ցեզ մեր առարգաներ, ու այդ առարգաները հոս պիտի բերեն։ 100,000 լիբանանյան ոսկի, առաջին հանցնողը, հոս եկողը 500,000 լիբանանյան ոսկի պիտի ստանա։ Առաջին նվերը հիմա կնե հայտարարենք Վարդան, ասենք որ Գաղանդի փացիկ։ Գաղանդի փացիկ պիտի բերեն։ Մեջը Գաղանդի փացիկի մեջ գրված պիտի էլա Վանացայինի հադուկ մախտանք։ Այսինքն մենք Գաղանդի քարտերու սովորությունը ուր ասավ Վարդան կգրես մակար։ Այլևս չկա, կգարձեմ, այլևս WhatsApp-ով կգրենք, email-ներով կգրենք։ WhatsApp-ով նկար կգրենք։ Նկար կգրենք, բայց ժամանակին, շատ ժամանակին, շատ ժամանակին։ Մեր օրերում Վարդան, մեր օրերը դասարտ էր, այսինքն Այնադեմ մենք գաղափացիկներ ունեինք, երբեմն նաև բացիկները մենք կպատրաստեինք, երբ մանուկ էինք մենք կպատրաստեինք, կգծեինք եւ մեր ծնողներուն կնվիրեինք կամ մեր ընկերներուն ընկերները, որոնք կգտնվեին երկրեն դուրս։ Երկրեն դուրս, ճիշտ, որքան այդ բացիկները կգրգեին դուրս։ Կստանայինք իրենց մեր դուրսեն կստանային։ Եվ ուր գշարեինք այդ գաղանդի բացիկները։ Գաղանդի ծարին դակը, ճիշտ Մսուրին վրա։ Մսուրին վրա գշարեինք, այո։ Իսկ այս տարի մեր առաջին խնդրանքը ցեզմե գաղանդի բացիկ մնե ուղված Վանացայինին, Վանացայինի ընտանիքին։ Գրնա ադիգա ծեր պատրաստուչի, ասի դունի եթե ունի հադուկ կարտոն, թուղթ գրնակ պատ Աղմուկին համար պիտի ներեք սիրելիներ, մենք Trade Center-ի մեջ ենք, ուրեմն բացի կգրնակ կամ քնել սիրելիներ, եթե ունի կարելիությունը, կամ դուք դունը շինեք, մեջը կարևորը Վանացայինի մախտանք ուված պիտի լա։ Առաջին անձը, որ հոս կհասցնե Հարբոյան Trade Center, 500,000 լիբանյան ոսկի վարգյանական մենք պիտի հանցնենք հադուկ պահարանի մեջ այդ ունգընթիրին։ Ասենք, որ մենք ունինք քանի անգամ պիտի ասենք, մենք խոսենք
4-ը վերի մասի 4 անգամ 4 անձեր պիտի ստանան 500,000 լիբանյան ոսկի յուրաքանչյուրը։ Այնպես որ եթե լսեցիք, եկեք կսպասենք ձեզի։ Չնայած նորեն գիհիշեցնենք, այսինքն որովհետև Դագավին գանուխ է դեր։ Մեր ունգտիները բոլորը չեն, որ միացած են մեզի, ուրեմն առաջին նվերը, որ մենք կուզենք ստանալ ձեզ մե, գաղանտի բացիկ մնա։ Բացիկ մնա, շատ լավ, ուղված վանացայնի։ Բարի լույս ասենք մեր այսօրվան հյուրին, առաջին հյուրին, բարի լույս։ Բարի լույս։ Երցիրներ եւ Սիրված երկիչ Վիկենդի Շեկենյանն է, բարի եկած ես։ Բարի դեսանկորի է, բարի։ Նախ շատ շնորհակալ ենք, որ ժամանակ է տրամադրեցիր մեզի։ Չէ, ասիկա ուրախություն է ինձ համար։ Մենք անոնք, որոնք ծանոթ չեն, ասենք, որ նաև դու ուսուցիչ ես, անոնք, որոնք ծանոթ չեն, ճիշտ է, երկիչի ասպարեզը գրնալալ քեզի համար իբրև սեր, կամ առաջին գործ քեզի համար նախասիրություն է, և նաև պետք է ասել, կարելի եղած չափով ասպարեզի վերածեցի, բայց երկրի պայմանները այնքան էլ չեն օգնել։ Քանի տարի է երգես, Վիկեն, և քեզի համար իսկապես երգելը ինչ նշանակություն ունի։ Parlis nach Parlis van Vartan ինչպես ես Parlis բոլոր ունգընտիրներուն եւ դիտողներուն հիմա արդուգանուխ ասանք զորավոր հարցում մեգա ցաներս կսկսեմ մեգան կամ ինչ ուրեմն բավական դարիների հանս կսա երկելու այսինքն մեկ դարիան ավելի որպես հայտնի չենք Տարիքի իմաստով, չէ, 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 գրլամ 24 տարի գրլակով, 98-ին, 98-ին։ Այսին օրին գտեսնեիր քեզի իբրև կյանքի ասպարես, թե գիտեիր, որ ասիկա նախասիրություն դիմանա։ Չէի գիտեր, չէի գիտեր, որ հիմա ես ինքը բուն առաջին անգամ, երբ սկսա, արդեն ընկեր Մհեր Չուալհաջյանի հիշադակին երգով սկսա, այդ ժամանակ շատ աստվեցանք, ամեն մարդ աստվեցավ այդ տարիներուն, այդ դեպքով, այո։ Այդ երկով ես չէի գիտեր, որ երկելը իբր ասպարեզ պիտի շարունակեմ։ Այդ երկը պայց շատ մեծ ընդունելություն կդավ։ Գիտա, որ ուրեմն դահանտ մգա, որ պետք է շարունակեմ, որ պետք է զարգացնեմ այդ դահանտը։ Եվ այդպես շարունակվեցավ դարիներ, սիդիներ, երկեր, ժամփորդություններ ելույթներ։ Այո, այո, մի դիտի խոսինք այդ բոլորի մասին։ Այդպես եղավ, այդպես եղավ։ Եվ նույնա դեն արդեն ես ամերիկյան համալսարանեն ավարտած էի եւ սկսած էի արդեն տասավանդելու քեմիստրի դարապանություն, դարապան։ Եվ նույնա դեն երկու կմեկ զուգահեռ կալեցին։ Իսկ դարիդ ինչպես էր 2022 դարին, ինչպես էր քեզի համար։ Ալա ինչպես որ բոլոր լիբանանցիները, հիմա ինչպես բոլոր աշխարհը արդեն աս կորոնայի պատճառով 2-3 տարի է լման գյանքը։ Անգոչյուրը գբալայի։ Լման փոխված էր մեր գյանքի ցևը, համակարգը։ Հիմա այս տարի քիչ մը ավելի լավ ենք, քանի կորոնան քիչ մը մորցանք։ Եվ ասիկա ցևով մահամեմադա բարբացվեց, այսինքն այդ օրերուն ինչ ըրիր տուն, վստահ ելույթներ։ Այդ օրերուն չի գա, ոչ, ելույթ չի գա, բոլոր աշխարհը ելույթ չի գա, դեմը բամը չի գա, մասնավորապես մի քանի միլիոներ ռաբիկներ, այո, արցանց բավական միլիոներ ռաբիկներ։ Ճիշտ է, դեգեդեգը, այո, վստահ է դեգեդեգը, սա։ Այո, արցանց պատրաստեցինք վիդեոներ։ Եվ արցանցալ ուսուցությունը դա շարունակեցինք, դասավանդությունն էլ, ամեն ինչ արցանց եղավ ժամանակ, այո։ Շատ լավ, ինչ կվերաբերի դարվան ընթացքին, ասենք ելույթներու իմաստով, մենք գիտենք, որ գհրավիրվիս մեր միութենական ծերնարկներու ընդհանրապես, առանցին ելույթներ դերևս առաջ ավելի կգազմագերբեիր, ինչ է կարծես, որ անձնական անհատական ելույթներու հիմա իրականի մեջ։ Հիմա կարծեմ սկսավ ետ սկսավ, հիմա ինչ որ երկարվեստի ընկերներս, որ հիմա լիբանանի մեջ, հիմա ես բադահեցավ, որ աս երեք արիտներուն, դոնական արիտներուն հոս ես, չէ, երեք արիտներուն հոս չես, հոս չեմ, այսինքն հոս ելույթ պիտի չունենամ, բարահանտեսի այդ պատրաստությունը չի գա հոս լիբանանի մեջ չունի, բայց ինչ որ գլսեցի, գտեսնեմ, որ ընկերներս, որ պատրաստած են գունին, գրեթե բոլորը sold out են, այսինքն լավ նշան է, այսինքն նշել է, որ լիբանանը ոտքի գել է, և
շատ լավ բանն է, այսինքն առաջ չի գար, անցյալ դարի փնավ չի գար, ասես վերջին մի քանի ամիսներն է, որ սկսավ քիչը ժողովուրդը կամ վարժվեցավ, դոլարին վարժվեցավ, կամ ցեվո մամը մարդուն դոլար գուկա գոր չեմ գիտեր ու դեր։ Դիկեն հարցում ունեմ ես քեզի։ Գիտենք մենք Վիկինը իր առաջին օրերում գրեթե հեղափոխական երկերով սկսած էր, մենք նախ ճանցված էին, չէ՞, հեղափոխական երկերում մեկնաբանի բեր ճանցված էին, բան նմանավանդ մեր անպայման էր, որ պետք է Վիկենը լար, որ ելեր փագումը, ծևոմը հեղափոխական երկերով էր, բայց վերջին մի քանի տարին է կարմգարձում, 4 տարի, 5 տարի, ոչ ավելի, տեսանք քեզի այլևս ուրիշ ոճի մեջ, նույնիսկ արցանց նաև կուսանական երկեր երկեցիր, այդ մեկն ալ գիհիշեմ, այսինքն այդ քայլը ինչպես արիր, գիտեմ, որ մեկը, այսինքն քիզի մեջ լա, քիչը դժվար, որ աչը կամ ցախը ետ արարեն արդեն։ Գիտեմ, որ այդպես ալ չսկսար, չէ, ուղղակի մի ան հեղափոխական երկելու իմաստով, չէ, այդպես էր։ Հիմա ծնունդը այդպես էր հեղափոխական։ Ծնունդը այդպես էր ինքը։ Մեհեր Չուլաջանի նվիրված երգով։ Իպր առաջին արձանագրություն ստուդիոյի մեջ, այո, Մեհեր Չուլաջանն էր, բայց ատկե առաջ Վարդան, հուրին ավելի իրավունք ունի ասում մեջ։ Չէ, բայց ինչպես եղա ձեր, քանի որ համալսարանի օրերում ունի, երբ որ համալսարանը ավարտեցի, այդ ժամանակ հոն համալսարանի մեջ բենդ ունեինք, հայկական ես և ընկերներս Սոնդակը բենդ ունեինք և երկեինք, բայց դեռ նոր սկսնակը երիտասարդ մասնակցեինք, այսինքն բսակներու, առիթներու, ձեռնարկներու երկեինք, բայց իբր արձանագրություն, երգ և բոլոր հանրության ներգայանամ, առաջին երգը, ինչպես որ ասիր, այո, հեղափոխական եղավ, ընկեր Մհեր Չուլաջանին եղավ, և այդպես ալ արձանագրությունները այդպես շարունակվեցան, ավելի այդպես ջանցվեցա իբր ասկային հեղափոխական երգիչ, բայց հետո, բավական հետո, այսինքն 15 տարի մը գարձե միան ասկային հեղափոխական երգեր ներգայացուցի, շատերը սկսան ասել ինձի բարեկամներ, ծանոթներ, որ մեկն օրինակ, մեկը պիտի բսակվի կամ պիտի նշանվի, երկու մեր բսակին տուն երկե, ես առաջ միշտ, չէ, ես միան ասկային հեղափոխական երկեր երկեմ, հետո դեսա, որ ասենքան ուզենգոր, հա, անպայման, ինչուչ, ասենքան ասկային հեղափոխական երկեր երկողը, մյուս երկեր նա կրնա երկել, պամը չէ, դյուրին, և օրմը համոզվեցա, օքեյ, և առաջին բսակը, մեր պարագամներեն, մեր ծանոթիմ բսակներ, որ գջանչնակ, այսինքն, հա, գջանչնակ, ամեն մարդ գջանչնակ, ոս բարոն Ջակ Մանդալյանը, Ջեկ Գիֆտը, և իրեն պարևներ հիմա գուղարգեն վանացայն են, իր աղջիկը պիտի բսակվեր, Տալարը, ինքը գրծավ համոզել ինձի, և այդպես սկսա, այսի մոտավարապես 2015-ին էր գարձեմ։ Գդարպերի չէ հարսանիքի երկելը, այդ մտնոլորդը ստեղծելը, կամ միութենական ծերնարգի մասնակցություն, կամ անհատական երկանտես, յուրականչուր իր այսպես անուշությունը ունի գենթատրեմ, և նաև այո, լման աս ելույթին, որ ինչ որակի երկեր հարմար է, ուրիշ ելույթին, չես կնար ամեն դեղ, ամեն ինչ, հիմա օրինակ, քանի խոսինք, հիմա որ ես հիմա Գիբրոս էի, անցյալ շաբաթ Գիբրոս էի, բան 24-ի գիշերը, օրինակ Գիբրոս կրետ է, չեն ուզեր և շատ բան չունին արաբերեն երկերու։ Չեն սիրեր, այսինքն շատ ծանոթ չեն, շատ չեն… Եթե գեսը լիպանանեն և սուրյայեն չեն արդեն, արաբական կգարձեմ երկերու շատ մոտ պիտի չլան։ Այո, այսինքն գնախնդրեն միան հայերեն երկել, միան հայերեն լման, հիմա հոս ինչպես լիպանան կամ ոև մեկ ուրիշ, նույնիսկ Կանադա, Ֆրանսա, Ամերիկա, գրնաս արաբերեն երկել և գսիրվի արաբերեն երկած ամենակը խանդավարվի։ Գիբրոս այդ բանը չունին, այդ գաբը չի գա իրենց միջև և արաբերենի, ինչպես որ Վարդան ասավ տերևս, քանի որ տերևս հոնձնած են, ծանոթ չեն արաբերեն երկին, հունական, իրենք հունարեն, իրենք հունարեն և հայերեն և հունարեն։ Համարը հայերենի գարոդ ունի, հայերենի գարոդը, այո, ինձ մի խնդրեցին, որ միան հայերեն, այո,
Չորսուգես ժամյան հայերեն։ Հայերեն եթե։ Երկ չի մնացել։ Ադի պիտի ասեի, լեցուցիր վստա, եթե երկացանք պիտի պատրաստեիր բավական։ Դեմը դեմը վերջավորության նույն երկերը սկսա երկել։ Մեկ եկավ, ասիկա երկու ժամ առաջ երկեցիր։ Դպահեր է։ Սիմա գկալե չկալեց։ Չկալեց։ Լավ, մենք մեր ուղղընթերին ուշադրության անցնենք անգամ եւս։ Սիրելիներ, այն անձը, որ մեզի հոս այստեղ Harboyan Trade Center գահստնե մեզի արդեն հասած է բացիկը։ Հրամ է։ Հա բացիկը ասա։ Բացիկ ես կարծի, այո, հա բացիկ եկած է օրինավոր։ Բարի եկած ես, բարի լույս, բարի լույս։ Շնորհակալ եմ, դեստենք այսպես եկուն մեր մեջտեղ։ Բարի լույս։ Վասելով եկար։ Բարի լույս։ Տիկին նորա, վասելով եկար։ Այո։ Երեք լսեցի, որ գանտոբը հատնիլ գա, բադրասեցի, ասան մի քանի անգամ։ Այս հազիվ տերի սեցի փացիկ գիտեմ որ մի փացիկ ունենամ։ Փացիկ ունենաս։ Հիմա ինձ է բահած է փացիկ դունը։ Այո, եւ եթե գնդադես Սիրելիներ իրական փացիկ է, գաղանտի փացիկ է։ Քիչ կբադահի մարդոց դուները կգտնվի։ Այո, եւ բանյանական բազազադենս կգրեի։ Այո, լավակույտ մախտանքներ վանացայինի անձնագազմին 1+1։ Շնորհակալ եմ։ Բժիշկի քիրի կնմանի պես, բժիշկի։ Արակ կրած, ասի արակի վրա, գիտես, արակի վրա։ Ասի մենք վազելով քրենք նկարձեր նույնը մի դելը։ Լավակույտ մախտանքներ սեզի Իվանացանյան անձնագազմին դոնորենության իրավաս դոնական օրերուն, ասենք ինչպես սկսեն հայդակիրը պետք է, հայդակիրը պետք է, որ մեր ինչպես սկսեն, այսինքն դրամատուրգները բարձրանաս դոնական դեսական վիճակին, շնորհակալ եմ։ Մենք էլ շնորհակալ ենք, որ միշտ կմասնակցիս նախ, որ մջես մեր ժերմեզի, քեզյալ հաջողություն կուծրակի մեր ու շնորհակալ ենք, նվերդ կստանցնես քիչիդ։ Շատ լավ, ահա Վասիկսիելներ մեր բացիկը հասավ արդեն, ինչ քեղեցիկ, մենք հոս կրնանք ցնել, չէ՞ այս բացիկը, որ մեր ուղղընթերներն ալ դեսնեն։ Հարցումի մասին Վիգեն պիտի վերադառնանք, մնա։ Այո, այո։ Մեկ ադալ հարցում հարցնենք մեր ուղղընթերներուն, որպեսզի սկսին մասնակցելու մեր 03-409-909 TV-ին։ Ձեր միտքը բահեցեք 03-409-909։ Այսօրվան հարցումը Սելներ գվերապերի ասին գաղանտի ծարին։ Վարդան, գիտես որ ծարին վրա ես շատ չեմ հասնել։ Աստղը գա, չէ՞։ Ես ալ չեմ ասնիր։ Աստղի մասին խաղապարունիս մի սեր եթե ունիս։ Աստղը ինչ կխորհրդանշե գաղանտի ծարին վրա։ Չէ։ Լա։ Բիդի մեզի ասեք թե աստղը գաղանտի ծարին վրա ինչ կխորհրդանշե։ Մենք կխոսենք սիրելիներ Քրիստոսի ծնունդի հետ կապ ունի։ Սուրին հետ կապ ունի, մոգերուն հետ կապ ունի։ Թյուրացուցի ասկի ավելի չեմ գրնա թյուրացնել։ Մոգերը ծեր Եվ ինք աստղը արդեն անուն վայրն է։ Այնպես որ բավական մոտ է ցավ։ Գրնակ Ղրգել Պարտա միացիր։ Ուրեմն չէ՞ վերնա։ Ուրեմն մի անպայման գրեցեք պատասխանը եւ մենք յետքը սիրելիներ բիդի ուրեմն մնացի։ Ուրեմն ինչ կսեի Վարդան, հիշեցուր հարունակը։ Ուրեմն դիկ դանեգան նախաձեռնություն է սել։ Մեզի բայոմատրե Shanails հաստատություն ուր իմ եղունքներս գնեմ սիրելիներ։ Գրնանք սել մեզի դրամատրած կարպետի եւ սմաֆեդիկյուր մեզի նվ Ջաշարան Աբու Հասանը 4 հոգի ուրեմն նվերդը վաձե Պոլիգարբոս Գարադան մոտ Ջաշարան Աբու Հասանն է սիրելի։ Այո։ Հայ շապը մեզի դված է շատ քեղեցիկ, հայ շապը սերներ մեր բաշնագիցն է Ժան Համալյանը, որ ունի շատ քեղեցիկ ցերակոց առաջին նվերը դրամա Clinic Laser V, մեկ հատ mini facial, մեկ ունգընթիրի, ուրիշ ունգընթիրի մնա laser բիդի դա, Harboyan Trade Center-ի մեջ է։ Black carpet-ը մեկ հատ ալ ունի նվեր սիրելիներ դարձյալ ունգընթիրի մը, եւ նաեւ Cinema-ի դոմս ունինք։ Մեր ունգընթիրներուն բիդի ասենք, որ եթե պատասխանը կրեք, բիդի սպասեք վերջավորության հայտակրի, մենք անուններ բիդի հայտարարենք, յետքը վաղը գուկակ վանացայինեն ծեր նվերները կստանցնենք։ Վաղ մնի է սկսյալ, կարևոր չէ։ Աստղը սիրելիներ ինչ կխորհրդանշե։ Ձարին աստղը գաղանդի։ Մոգերը հիշեցեք, Քրիստոսի ծննդավայրը հիշեցեք, շատ ծյուրին է վստահ, որ գտնաք։
Իսկ մեր հեռացանի կամ WhatsApp-ի տիվը, որ պիտի ուղարկեք 03-409-909 TV-ին։ Մենք արդեն մեր WhatsApp-ը աշխատի, մեր բաշխունակիցները WhatsApp-ի վրա են գրնակ կրել։ Ամենակարևորը ձեր բադասխանին է դան շուշտ ձեր անունը և մագանունը կրեք, որ թիվ չի կաշենք։ Շնորհակալ եմ, որ հիշեցուցիր, սիրելիներ, չմոռնակ, բադասխանը կրելով չվերջանար։ Մենք WhatsApp-ի ձեր անունները չունինք, ամեն մարդ բադասխանը կգրի և անուն մագանուն հաճիս։ Անցնենք։ Այո։ Գներես մի քեն ընդհանրեցի, շատ լավ, անցնենք։ Այսօր խաղերու օր է, այսօր, այսօր ամեն մարդ պիտի ստեղծենք։ Ինչ մնա ունի կարծեմ փաստը։ Այո, այո, ով մենք ոսինք հետո։ Շատ լավ, Վիգեն, խոսինք քիչ մտնոլորդի մասին, ընդհանրապես Լիբանանի մեջ այս օրերուն։ Մենք կփորձենք այո ժողովրդին դրամատուրգությունը բարձրացնել։ Ճիշտ է, քիչ մտոնական օրերուն վստահեմ, որ նկատեցիր շուգաները, ճամփաները խճողվեցան, այդ վիճակը ստեղծվեցավ, բայց կան նաև մեծ թիվով այսօր քաղաքացիներ, հայորդիներ, մենք մեր մասին պիտի խոսենք, մեր քաղաքի մասին պիտի խոսենք։ Շատ հստակ է, որ մեծ դժվարություններում մեջ են։ Այո, վստահ։ Այսօր Թունալ իբրև Լիբանանահայ արվեստագետ, իբրև հայր նաև, ուսուցիչ, որքանով կնկատես, որ Լիբանանահայ քաղուտը նաև պետք ունի ուժի, նեցուգի, նաև ինչու՞ չէ, ոչ միայն մեր քաղուտի, նաև դուրսի քաղուտներ ունի, և մենք ադի արդեն գշոշապենք, կտեսնենք և գաբրինք։ Այո, այո, վստահ, հորի, հիմա երբ որ մեկը եթե հերու են նայի, մի Լիբանանի պատկերը գսե բոլոր ճաշարանները ֆուլ են, ամեն մարդ ուրախ է, օտոստրադը, օտոները, բենզինը աչափ սուղ է և դեռ նորեն, բայց ասիկա միան թուրսեն, ասիկա եթե մայքրո նայինք, ավելի դիտելդ նայինք, եթե գտեսնենք մարդամասություններում, գտեսնենք, որ աս ամենը գարձեն, որ ժողովրդին բնակչության 120-25-ն է, ունինք 170-75 արահարյուր ժողովրդին, որ բավական ձանր վիճակի մեջ են, նույնական դնդեսական, բավական ժորավոր դակնապ կա, որ Լիբանան տերասանք բատմության մեջ ասանք չէ եղաց։ Պատերազմի օրերուն նույնսկ սկսենք չէ, այսքան վատչեր եղաց դնդեսական դացչը։ Այո, աթուրսյան երևույթը, որ գերևի, որ ամեն մարդ գսե, լեցուն մարդ կա մոլերը լեցուն են։ Լեցուն են գսե, պամը չի կա երկիրը։ Ասի արդեն 120-ը Լիբանանի բնակչության, Լիբանանի բնակչությունը այսօր 6-7 միլիոն եղավ։ Այսինքն եթե առնես միան 120-ը 1 միլիոն են ավելի գնա, 1 միլիոն, արդեն ամեն դեր գելեցվի։ Վստահ։ Մնացած ժողովրդին մասին շատ խոսող մտածող չի գա։ Եվ դժբախտաբար, يعني հայերն նույն դժբախտաբար նույն բանին մեջ են, այսինքն նորեն հայերուն վիճակը Լիբանանի մեջ նորեն նույն percentage-ն է, այսինքն նորեն 120-25 դերևս։ Այո, մենք ալ ես երկրի մեջ, մենք ալ հանջին ենք։ Եվ այդ միջակ դասակարգը, որ գար առաջ, որ հանգիստ էր ուսուցիչները, բաշտոնյաները, այդ դժբախտաբար ադոնք շատ կեշ վիճակի հասան, հուսանք, որ երկը, Վիգեն, որքան ազդեցություն ունի, երկը մարդու կյանքի մեջ, իսկապես, այսօր երբ որ տուն դրամատրությունը թվադ է, մեկ երկով ամբողջ դրամատրությունը կփոխվի, կսկսես լավատեսությամբ մտածել, երկը իր գաղարտական ուժ ունի, ես կհավատամ անոր, Թունալ իբրև Լիբանանահայ երկիչ արվեստագետ, գիտես որ որքան ազդեցություն ունի, ադոր գաղտնիքը կուց երկերուտ մեջ է նաև։ Ես եմ նա, ունի անշուշտ ունի ազդեցություն, ունի երկը շատ ազդեցություն, մյուզիկը ընդհանուր առմամբ, արվեստը ընդհանուր առմամբ, ավարտանն ալ կիդենադիգա ինքնալ հայտնի մեր արվեստագետներեն է, տերասաններեն է, այսինքն ինքը ժողովուրդը տերևս կպնդրե դեղմը պոխվի, պոխության համար, այսինքն մյուզիկը լա, երկը լա, տադրոնը լա, ոև մեկ բան։ Մշակույթ ընդանուր։ Այո, ընդանուր առմամբ, ամենը գաստեն և այդ մտնոլորդեն դուրս կել է, կոնե մեկ երկու ժամը, կոնե եթե երկը մտի գնե, կոնե երկու վարգամը մտնոլորդեն դուրս կել է։ Ամեն ձևով պիտի փորձենք, որ ժողովուրդին դուրս հանել աս մտնոլորդեն, աս իր դժվար օրերը, որ գանցնենք։ Հուսանք, որ մոդա դենեն ավելի լավ գլա։ Մենք միշտ հույսով ենք, միշտ հույսով ենք։ Անգասկաց, լավատեսությամբ։ Եվ Լիբանանը միշտ եղած է աս բաներում մեջ, են անցած ենք։ Այո, Գուկան ու Գերտան։ Ցախորդ օրերը ծմրան նման։ Ծմրան նման Գուկան ու Գերտան։ Լավ, Վիգեն, ուր ես այս դոնական օրերում մեզի ադի ասե, և մենք ուրախանանք, հպարտանանք քեզմով և մաղթանքները դստեր։ Ես վանացայնով հպարտեմ, վանացայնը մեծ տեր ունի իմ ասպարեզիս մեջ, երկի ասպարեզի մեջ,
Ես միշտ ուրախ եղած եմ եւ հպարտ եղած եմ Վանացայինով, որ իմ երկերս միշտ կսպրե Վանացայինը եւ միշտ նեցուկ կանգնած է ինձ, ինչպես որ այսօր հիմա հոս այս առաջին ելույթն է ձեր, ոստի առաջին հյուրն է, առաջին հյուրն է, ասի արդեն գպավե արդեն վերջացավ, ինչ պիտի ասեմ ուրիշ, շատ ուրախ եմ. Իմ ելույթներս հիմա բադահեցա, որ ազ դոնական օրերուն միշտ ծերնարդներ գլա, երբեմն Լիբանանի մեջ գլա իմ բարահան տեսնիմ, այս դարի բադահեցա… 31-ին ուր ես? Հիմա 24-ին Գիբրոս էի, ինչպես որ ասի, այ հոմենդմեն այմայի ճաշկերույթ բարահան տեսներ, որ շատ հաջող անցավ և բավական մեծ թիվով մարդիկ ներգայություն գար և ամենալ ուրախ դուն վերադարձան, շատ ուրախ էին, շատ կողմնացին. Հիմա նոր դարվա գիշերը, ասի առաջին անգամ լալով հորտանան պիտի երթա։ Առաջին անգամ հորտանան, այո։ Ոնալ կաղություն ինք, այո։ Այո, ասի ես նոր գլեսեմ, միություն մնե, որ այպ մեն գսեն, ասկային մարզական միություն։ Շատ լավ։ Ասկային մարզական միություն։ Իրենց հրավերով գերտամ։ Այսինքն կաղուտ մը գա, որ փոքր կաղուտ մը է հորտանանի մեջ, այո, եւ վերադառնաս գբատմես մեզ ուրեմն ինչպես էր։ Այո, ճիշտ այդպես։ Եվ հունվար 6-ին ալ Բաղդադ։ Բաղդադ, Իրաք։ Ոն կացած ես Իրաք։ Այո, 2018-ին կացի, կորոնային առաջ։ Ճիշտ, ես մի դսեի։ Կորոնային առաջ, հետո գեցանք, բամբուչի գար գեցանք, հիմա նորեն հրավերը ստացա եւ նորեն հոնալ հոմենդմենն է գազմագերբողը, Բաղդադի հոմենդմենը։ Ուսանք, որ հաջող ելույթներ գրան։ Այո, վստահ, հաստատ։ Մենք հաջողություն պիտի մաղթենք քեզի, նոր դարին թիմավորես ուրախությամբ, լավատեսությամբ, քեզի ընտանիքից առողջություն ամեն բանի առաջ, ասած առողջություն դա, գործերու հաջողություն դա, համբերություն դա բոլորիս, բարի եկած ես, Վանացայինը դունը դե, հիմա հաշվե, որ հոս ալ Վանացայինը, Հարբոյան Տրեյդ Սենտրի մեջ ենք, նույնն է, մեր գրնալալ գարույց եմ դուրսենք, բայց Վանացայինն է դարձյալ, նորանոր հաջողություններ քեզ, ես շնորհակալ եմ, որ առաջեցիր նորեն հրավերը։ Ես թանգարանը, ես ուրախ եմ, որ ինձ առաջեցիք իբր առաջին հյուր։ Մեծ սիրով։ Թուն հյուրի եւ Վարդանը արդեն սրդից մեջ մեծ դեղ ունի երկուքդ եւ Վանացայինը անշուշտ։ Մեծ դեղ գարնա, ես մեծ դեղ չունեմ։ Եվ ես ուրախ եմ, որ ինձ նկատի արեք իբր առաջին հյուր մեծ շատ։ Բարի եկած ես, հաջողություն եւ շնորհակալ եմ։ Սելինե Քենդի Շեքենյանն էր մեր հյուրը, բզդիկ դատար, մենք պիտի չթատրեցնենք սփրումը, բարձաբես կադրը պիտի փոխենք, հիմա պիտի տեսնեք, որ Մսուրին վրա պիտի թառնա, մենք բզդիկ դատար պիտի առնենք ծանոցումներով, որ մեր հետ պիտի շարունակենք սիրելներ, ամենց որ հարցումը մեկ ադալ հիշեցնենք, այսօրվան ուրեմն հարցումը կվերապերի գաղանտի ծարի աստղին սիրելներ, ինչ կխորհրդանշե գաղանտի ծարի աստղը, ինչպես որ ասած էի ցեզի, շատ ջյուրին է, չեք կորսվիր, ինչպես որ գսեմ արդեն, նախադասությունը եթե լսեք, կորսվիր Փարին հետ նաև գաբունի, Քրիստոսի ծննդավայրը հիշեցեք, մոգերը ինչպես հասան Մսուր սիրելներ, ադիգա հիշեցեք անպայման եւ պիտի գտնեք պատասխանը, գրեցեք անուն մագանուն, մեծ տիվով նվերներ կան, մենք պիտի փոխանցենք ցեզի։ Մեր հեռացանի տիվը 03-409-909։ Ճիշտ, գրնանք Քևո Արնել այլևս մեր թաթարը, շատ լավ։ Նորապած աշը Եղեգացնե թե իր մոտ հասած են դեսակավոր չիրչամիջ, մրգեղ են, միստագեղ են, շականակ, նուշ, դան բահածոներ, խմիչներ եւ շարոցի դեսակներ։ Դոնական օրերուն այցելեցեք Հաշը կաֆե եւ օգտվեցեք հաստատությանն ծայած բացարիք զեղչ վաճարկեն։ Հաշը կաֆեի մոտ շիշ մահայգական բլենդեդ վիսկի, 700 մլլ, առավել 1 կիլո մալվան, գարժե միայն 350 000 լիպանանյան ոսկի։ Հաշը կաֆե ամենեն թարմը եւ ամենեն հարմար սագերը, հասցե Բուրչամուտ Մարաշտաղ, հերացային 79-129-067 եւ 03-237-417։ So this is Christmas, and what have you done? Նորապած բուտիկ սետա, սեփականությամբ Սետա Պարիկյանի, հարկոյր աճախորդները գտնունի Բեջի մեջ եւ գներգայացնե գանանց վերջին նորացեվության վայելու չավակածոն։ Բուտիկ սետա գդեղեկացնե թե դոլական օրերու նախորիագին վաճառատան մոտ հասած է և բայուսակներու, գոշիկներու, աքսեսուարներու և անուշահոդերու բոլոր ճաշակները կողացնող հարուստ տեսականին։ Բուտիկ Սետա, թիհոգադարության հատուկ բաժին։
Միքսետա հասցե բեյտ շահար հրաբարագին մոտ, հերացային 71-24-768. Նոր դարվան և Սուրբ Ծննդյան լավագույն բարեմաղթություններ Jack Gifts հաստատուտել են։ Jack Gifts կմաղթե, որ 2023 դարին լախաղաղության, հաջողության և փոփոխներու իրականացման դարի մը բոլորին։ July Optik բժշկական և արևոակնոցներ։ July Optik 22 դարվա փորձառություն։ Աչքի քննություն, առավել լենսի փոխություն, դասը Սեփակ արեստանոց July Optik Arakis մաչելի էր։ Շրջանան ամեն դարիքի և ճաշակի հարմարող ակնոցներու համար։ Կունավոր լենսը։ Նաև ժամանակ։ Նվերի հատուկ գեղեցիկ ներկայացումով։ Գարները կարելի է տեսնել հաստատության Instagram-ի էջին մեջ և կարելի է գադարել արցանց աբսպրանքներ։ July Optik գարադունը աբահոված է հաստե բուրճամուտ սնել ֆիլդանող ճամփուն վրա գամուրջինքով։ Հերացային 03-079-915, 03-074-981։ When the magic is real, Kuyumji Christmas offers are on. Այժմ Samsung LED 50 inch smart 4K պատկերասփյուռը միայն $339, Hyundai microwave-ը միայն $48, Brown Silk-ը ֆիլմը միայն $32, Fagor air fryer միայն $92, և դագավին բազմաթիվ ուրիշ անհավատալի զեղչեր։ Այցելեցեք մեր սրահը Զալայ Մայրուղի Center Kuyumji հետնահարկ։ Գարադուն աբահովված է և ծրի, հերացան 01-888-668։ Սուպերմարկետ Kuyumji Christmas is here. Սուպերմարկետ Kuyumji կներկայացնե հատուկ զեղչեր ամեն տեսակի ուտեստեղեններու և խմիչներու վրա։ Այցելեցեք մեզի բուրճամուտ Արմենիա Բողոդա Kuyumji շենք։ Գարադուն աբահովված Դոնական օրերուն օգտվեցեք Մահմասը Տավիլի անմրոց։ Մահմասը Տավիլ ունի հում և խարգված, խարմ և որակավոր վիստաղեն, չոր մրկեղեն, ընգույզի, նուշ, դուրմի և շակարներու հարուս տեսականի։ Մի մորնակ դոնական օրերուն դուրմերը։ Մահմասը Տավիլի մոտ կգտնեք նաև բրազիլյան առաջնագարկ համեղ սուրճ։ Մահմասը Տավիլ բուրճամուտ Սարդարավատ գումպի տակ։ Հերացան 01-25-81-21 և 03-24-21-79։ Առաջին անգամը լալով բուրճամուտի մեջ Shakes and Latte համտեսեցեք Old Town Coffee Shop-ի երկարգանի գետրոնի մդերմիկ մտնոլորդի մեջ։ Դակ և բաղ, շեյքս և լատե, դեսագավոր համերով։ Old Town Coffee Shop, յուրականչյուր 10,000 Պալամյան ոսկի հաշվեցույցին հետ, արիտը գնձայ է մասնակցելու վիճակացությամը, որում պախտավորը գշահի արժեքավոր նվերվա։ Old Town Coffee Shop-ի նորությունն է դեսագավոր կրեպներու պատրաստություն։ Old Town Coffee Shop-ի մոտ պիտի քնեք շոկոբանանայի, նյութելայի, քինդերի, օրիոյի, միլքայի, նաև աղի համով կրեպներ մատչելի կիներով։ Old Town Coffee Shop ուրճամուտ Ապոաշճան Բողոդա, հերացան 76-099-003, Instagram coffee.oldtown։ Հունական օրերու նախորիակին Փուրի Իշխանյան գշնորհավորեց էր նոր դարին և Սուրբ Ծնունդը, մաղթելով, որ 2023 դարին իր հետ բերե խաղաղություն, առողջություն և գործերու հաջողություն։ Դունդ մակրությամբ պետք ունի և ժամանակ չունի սմակրելու, ունի սպձախնդիր և վստահելի հասցեմը RJ Cleaning Service, որ հանցնգարն է, դանդ ընդհանուր մակրությունը առաստաղեն մինչև սենյակներու հետինանգյունները, գահգարասիներն ու կորքերը։ RJ Cleaning Service-ի հադուկ նվերը դանդ ընդհանուր մակրություն բադվիրողներուն, դան
գանե խում չատներու եւ ամեն տեսակի շահերու տեմ RJ Cleaning Service-ի մոտ պիտի գտնեք նաեւ մաքրության եւ հագանե խումի վերապերյալ հադուկ թեղեր եւ գործիքներ մաչելի սագերով RJ Cleaning Service հասցեբուր ճամուց սնելֆիլեն նահարի գամուրջ երկարող ճամփուն վրա հերացան 81 11 47 70 Դոնական օրերու սեղաններու պատրաստության Բդուղներուն եւ փանչարեղեններուն լավակույնը գտնդրեք։ Ունիկ եզակի եւ վստահելի հասցեմը։ Spicy զգանաչեղենի հաստատությունը, ուր պիտի գտնեք ձեր սեղանների հիշադակերի դարձնող թարմ ու համեղ էկզոտիկ բդուղներ եւ դեսագավոր գանաչեղեններ։ Spicy զգանաչեղենի հաստատությունը ունի վարդի, թութի, ձիրանի եւ այլ բդուղներու ընդդիր էսանսներ։ Spicy շատ ծերդվածքիներ եւ ծրի սպասարկություն։ Փաց է ամեն օր արավոտյան ժամը 8-ից մինչեւ երեկոյան ժամը 8։ Spices Vajaradun Murchamuden Salome Yergaro Mayrughi vra Mardumet Egeretso Sharkin Heratsayn 70 317 28 Something chat lav gisharunagen k mer hagortum uselven k khntayn k mer mtnolordi mes vartan inch erir Aknotsu stinch Vray aknotsu Adiga stibats em tnelu Այսօր գարանտի մտնոլորդ։ Գարանտի մտնոլորդ է։ Չէ, մազերս չէ, որովհետև մազերս ճիշտը կրտնեցավ գլխարգով։ Հա։ Երեք որովհետև սապրիչը սավ ուշադրություն արի, դեղերը որ դրած են մազերուտ, եթե պիտի դիմանամ ինչեր գաղան։ Ու միկրոն պիտի մարե, կեվո միկրոն գրնաս մարել վարտանին աջիս։ Լավ։ Շարունակենք Սելիներ, մեր հաղորդում Հարբոյան Trade Center-ն ինչպես կնկատեք, մերկով մտնոլորդը դոնական է, եւ մենք կշարունակենք հարցումները հիշեցնենք։ Այո։ Մեկ հարցումը, որ գվերապերի մեր WhatsApp-ի TV-ին հոմբի դիպադասխանեք, գաղանտի ծարի աստղը ինչ կխորհրդանշե։ Հիշեցեք մոքերը եւ հիշեցեք Քրիստոս ուր ծնավ։ Ասկե ավելի ծյուրին հարցում կգարձեմ, որ դժվար գլա։ Վարդան, մենք պիտի խնդրենք երկրորդ առարգա։ Մենք 4 ունգընտիրներ այսօր, ով որ առաջինը կհասցնի 500,000 լիպանյան ոսկի պիտի ստանա։ Երկրորդ մեր խնդրանքը Ինչ պիտի ուզենք։ Ուրեմն եթե գիշեք, եթե գիշեք ժամանակին կասետ անունով պամ մգար։ Այո։ Կասետ մեկ ժամանակին նաև բանացային այդ կասետներով է որ մեր դիջեյները գաշտային։ Հիմա այլևս ամեն ինչ դյուրնցավ մեր մգար։ Պիտի խնդրենք հայրեն երկերու կասետը։ Կասետ։ Որևէ երկեր։ Երկիչի մի երկ Չարնագենք Նորենի շեցնեմ արակմը երկրորդ մեր նվերը որ գուզենք ստանալ կասետ է հին օրերու երկերու կասետ Շատ լավ Չարնագենք մենք մեր երկրորդ հյուրը արդեն ժամանած է Փարիլուս մի դիսենք Փարիլուս Փարիլուս Հարգելի ունգընտիրներ եւ ագընտիրներ եթե նոր գմիանակ մեր զրուցակիցը ուղախոսչան մասնակից Շաղիկ Կոգոնյան Չամիչյան չեմ մորցածա Շաղիկ դես կոծքի դեմ Այո Ինչ մը վերա Շնորհակալ եմ։ Եղա։ Ագան չես ելավ, բայց այսպես։ Հիմա։ Այո։ Լավ է այսպես։ Շատ լավ։ Ուրեմն Շաղիկ նախ բարի եկած ես։ Շնորհակալ եմ, որ մեր հրավերին ընդառաջեցիր։ Շնորհակալ եմ ձեր հրավերին։ Միկրոն, այո, գնամ։ Կամ միկրոն քեզի մոտ։ Քեզի մոտ է ցուրքիչը, կամաց։ Եղավ, լավ է այսպես։ Լավ է այսպես։ Քիչ մոտ։ Քիչ մնան մոտեցին։ Եղավ։ Լավ, Շաղիկ, մենք սովորաբար գխոսենք տարբեր նյութերու մասին, հատկապես մանուկներու հետ կապված։ Հիմա որ դոնական օրերն են եւ չեմ գիտե, թերևս մարդիկ կան գենթաթրեմ դագավին իրենց նվերները չաբահովեցին, հատկապես երեխաներու։ Հիմա այս օրերուն նվեր աբահովելը ինքնին արդեն մեծ արգածախնդրություն մնա, եթե ծնող մը պիտի իջնե կամ հարազատի մը նվեր պիտի առնե։ Այո, այսօր պիտի խոսենք, որպեսզի քիչ մը ծնողներու միտքը հանգստացնենք նվերներու մասին, այո։ Հանգստացնենք, այն գիտնան, որ մեծ գումարներ ծախսելու պետք չունին, չէ՞ Շաղիկ, որպեսզի ուրախացնեն իրենց երեխաները։ Մեր հրամն է։ Լավ, նախ սկսենք նվերներու տիվով։ Ասենք որ նյութականի մասին չեմ խոսել, այդ մասին ագնարգեր, բայց նվերներուն շատ լալը Խալիկ եւ իդք անոնք բարանի մեջ մեկ կոմ գտնեն եւ մեկ խալիկով գխան։ Գամ ավելի փոքրերու բարակային, կարծեմ բոլորն ալ գրնան վգայել այդ մեկը, որ խաղալիկը գպանան, դուփով գխան։
դուպով կամ մեջի այդ գիտես մեջ որ գելեգը բայցեցնեն եւ այլն հա բաբլ այո անոնց հետ կխաղի մեջ կնստին դուպը կբադրդեն եւ այլն խաղալիկը մեկ գոմ գտնեն գարդը խաղալիկը իրենց պիտի չի հետաքրքրե որ դա դական շատ փոքր են հետ պատահած է այդ մեկը ուրեմն ասի մինա գ արդեն փաստ է որ ատքա գիտես մանջե որ շատ լա ատքանալ իմաստն ու բիդի չունենա փոքրիկին համար կամ երեխային համար ուրեմն անոր համար է որ քանակը բաքսեցնենք բայց մեկ իրենց ուզած նվերը թողը լա այսինքն այդպես համացայնենք մեր զավակներուն հետ որ մեկ բան գրնան ուզել իրենք մեկ բան որ իրենք շատ կպապակեն այդ մեկը ունենալ եւ վերջ այդպեսով նվերը իր արժեքը կունենա եւ որ շատ լա արժեքը կգործվի ճիշտ ճիշտ շատի մեջ է ոչ այլ գումարի մեջ այսինքն որքան ծախստրված է մեկ մեզի մտածենք այսինքն որ մեկը նվերը նվիր է մեզի որքան իմաստ ունի այդ նվերը մտածված է նվերին նախ չենալ գիրեր արժեքը այլոր համար մտածենք պամը որ իրենց պիտի ուրախացնեն պամը որ իրենք կուզեն եւ շատ քանակի մասին չի մտածենք որովհետեւ չես որ գսեի վերջաուճան իրենց գետրոնացումը այնպես մնե որ մեկ կամ երկու խաղալիքի վրա պիտի գարենան գետրոնան մնացածը մեկ գոմ պիտի տնեն իսկ պիտի ստիպվինք անոնք մեկ գոմ տներ հետո իդ փոխե այսինքն ժամանակ մի հետ կնորեն դալ ինչու սկիզբեն գրնակ մեկ կամ երկու նվեր նվիրել եւ այդպեսով ուրախացած կնան իշտ անոր համար որ կգարձեմ արդեն մենք գսենք որ մեր փոքր ուն գաղանդ բաբային նամակդ կրե նամակի մեջ պետք է արդեն մեկ նվեր կրե գիտե որ այս տարի աս մեկը գուն այո հիմա եթե արիթ դանկ որովհետև այդքան commercialized է ամեն բան այսինքն շուգաները ծանոթությունները երբ որ գտեսնեն այդ ոգները իրենց այսինքն ուզելու ուզելիքներով ցանկը գրնա երկարին բայց մենք արիթը պետք չէ դանկ մենք ասենք գաղանդ բաբային երբ որ նամակդ կգրես մեկ բան ուզե կամ գնանք ճշտել 4 նվեր Քսենք 4 նվեր պիտի ստանաս այս տարի եւ գնանք բաժներ, այսինքն մեկը պիտի իլա նվեր մը կամ խաղալիքը, որ թուն շատ գուզես ունենալ։ Երկրորդը ես հանցնարարեմ, որ քիրկ ըլլա։ Այո, անպայման քիրկ մը ըլլա, կամ փամը որ պիտի իրենք գարտան, որպես այսպեսով կաչալերած լանք գարտալու այդ բանը։ Երրորդը գրնա ալալ փամը, որ իրենք բետք ունին, գոշիգե հակուստ է, ինչ փամը բետք ունին, վերարգույե այդ մեգա գրնալար իսկ 4-րդը նորեն լավ խաղապար մնե որ բդույթ մը կամ փամը որ միասին պիտի լինեն ընտանիքով օրինակ փոքրիկը գպապակի սինեմա երթալ ադամ նվեր գրնալալ ինչու՞ չէ եւ այսպեսով 4 տարբեր դեսագի նվերներ առած գլանք մենք մեր բզիկներուն 4 նվերներով ալ պիտի ուրախանան այսինքն այդպես մը չէ որ միայն խաղալիկով ուրախանա փոքրիկը ոչ ինչ որ ալ լա նվերը այդ նվերը փանալու այդ վարգյանը արդեն ինքնին ուրախություն է եւ գախում ունի մենք ինչ կվարժեցնենք իրենց եթե մենք գսենք որ խաղալիկով միայն պիտի ուրախանա եւ ինքը լսեց ադի այդպես ալ կդպավորվի բայց եթե ալ ճիշտ է դես մենք էլ որ գսենք որ ինքը խաղալիկով ուրախանա ինքնապերապար մենք ուղեղի մեջ արդեն ամրացուցին գա դու անշուշտ անշուշտ բայց ճիշտ չէ այդ մեկը փոքրիկը ուրախանա գոշիգով ալ հակոստով ալ ինչ որ է իր նախասիրած քույնով եթե բլուզ մը բերենք արդեն ադի ուրախություն է փոքրիկին համար որովհետև իր նախասիրած քույնն է նորը ինչպես ասի personalized է իր հետ իր անցին հետ գաբունի այո այո ուրեմն քանագին մեջ չէ կամ արժեքին մեջ չէ նվերը որ պիտի ուրախացնի փոքրիկին այլ այդ մտնոլորդը դա չի մոռնանք որ ծնունդը նոր դարին նվերը չէ միայն այսինքն այդ ընտանիքով հավաքվելը միասին ժամանակ անցնելը այդ ծրանստիլը հապաշնեկցիլը ճիշտ այդ բոլորն է այսինքն գարանտի խորհուրդը ասենք եւ մենք այդ մտնոլորդը պիտի ստեղծենք դուներեն ներս որովհետեւ փոքրիկը միայն խաղալիկով չէ որ ուրախան այդպես մը չլա որ գարանտ խաղալիկ Ոչ, այդպես չէ։ Ընդհանուր մտնոլորտն է, այսինքն այդ մտնոլորտը ով գստեղծ է, մաման բաբան են որ պիտի ստեղծեն ունի մեջ։ Ճիշտ, նվերն ալ իր դեղը ունի անշուշտ, բայց մտնոլորտն է որ կարևոր է վերջապես իրենց միտքին մեջ ադի պիտի դպավորվի։ Նվերը պիտի մոռնան, որ դարիքին ինչ նվեր ստացա, բայց այդ մտնոլորտն է որ։ Մտածեք, եթե մենք ալ այսինքն այո Քիչ մնացած գլա նվերը որ կամ մեկ նվեր օրինակ միտքը մնացած գնալ այլ ճիշտ ճիշտ ապ մեկ նվերին վրա գետրոնանակ իր ուզածը թողելա իսկ մնացածը կարևոր չէ լավ շաղիկ մեկ անգամ եւս հիշեցնենք սելներ անոնք որոնք հոս պիտի քան մեր խաղի հետ կապված սելներ ցեզի հետ կասետ պիտի բերեք կասետը սելներ ռադիոյի մեջ ինչ որ կուցածին երբ լսելու համար մենք կասետ այս միկրո մեկը գրնա շտկելա շտկենք Ուրեմն կասետ պիտի բերեք այն անձը, որ կասետ կհասցնե հոս Հարվոյան Trade Center սիրելիներ, առաջին հասնողը 500,000 Լիբանյան ոսկի պիտի ստանա։ Այնպեսոր կսպասենք ձեզ։ Լավ։ Այո, այո, այո։ Անցնենք։ Շաղիկ պիտի ասեի, որ ի՞նչ է գարձիկը
ինչ է գարձիկդ այն սենցնողներուն կամ մենք հաճախ գսենք որ երեխաները այս օրերում պետք է գիտնան որ նաև ուրիշը չունի ճիշտ հիմա շատ ճիշտ ասոր մեջ վտանգավոր բան մնալ գա երևույթ մգա շատը շատ է վնասե քիչը բնավ չլալը նորեն երկու ծայրահեղություններ ինչ է կու գարձիկդ ասի մաստով ծնող ինչպես կգնա իր զավակին ծևով մհասկցնել որ առանց այդ պարտությունը ստեղծելու իր մեջը որ քեսի պես կան ուրիշներ ու տարիքիդ որոնք քու ունեցածը չունին դերևս կգնա նաև ծրակրել իր ունեցած խաղալիքները նորերը բաշնեկցելու բանը բայց դեր մնաև քիշերը կնանալ չի կնանալու աստիճան պիտի չլ այդ մտողը չէ՞ որ ունեցածը երեխաները որ ուրիշ երեխաներ կան ունեցածը չունին ուր է միջին լուծումը ըստ քեզ այո հիմա ինչպես որ այսօր մասին շատ խոսած ենք աստղ առաջ եսեֆ թունհուրի ուրեմն ամեն բան մենք կնանք բացադրել մեր փոքրիկներուն բայց գախում ունի ինչ բարեր կգործածենք ինչ ձևով կբացադրենք որովհետեւ իրենք իրենց դարիքի համեմատ քիտնան հասկանան այդ բոլոր ինչպես էսիր առանց փարտիկներ ստեղծելու առանց այդքան մեծնելու հարցը գրնանք շատ բարձ ձևով ասել որ գան փոքրիկներ որոնք ճունին մեր ունեցածը եւ մենք պետք է որ ձևով մը օգտակար դառնանք իրենցը իմանավանդ այս դոնական շրջանին հիմա այս մեկը դբրոցներն են այս տարի աշխատեցան ասոր վրա այսինքն օրինակ մեր բարակային բզդիկներ աշխատեցան բզիկ ձոթնով հացիկներ պատրաստեցին ծախեցին իրենց մամաներուն գումարով մը բզիկի մը ուզեցին ուրախացան դիպորտացիոն է կոնը իրենք սորվեցան որ իրենք իրենց աշխատանքով օգտակար դարձան մեգումը ուրախացուցին մեգումը այսինքն այս դոնական շրջանը ուրախացնելու խաղապարն ալգա որ պետք է որ գիտնան հիմա կարևոր է հիմա ավելի իրենք ավելի եսագետրոն կմեծնան որովհետեւ ճիշտ գրնան այսինքն երբ որ իրենք նվերներ կստանան ուրիշ նալ պատրաստել եւ նվիրել մեգումը որ գարիկ ու ունի պետք ունի կամ ինչպես որ սիր իրենց հին նվեր խաղալիքներ այսինքն հին ասելով որ ոչ անշուշտ մաքուր խաղալիքներ անշուշտ մաքուր խաղալիքներ որ իրենք մեծ ցան իրենց դարիքը մեծավ այլևս այդ խաղալիքները բիդի չի կործածեն գնան անոնք նվիրել եթե նորը առնելու միջոցը չունի բայց կարելի է երթալու ինքը հանցնելու դարձես որ աճա հոգեկան իր մեջը պատմած Նորեն գսեմ, գախում ունի ինչպես մենք կբացադրենք, որքան բարձացնենք, որքան ինքնալ բարձ ձևով կընթունի այդ մեկը, որքան մենք բարտացնենք հարցը եւ ավելի այսպես բարերը որ գործածենք գախում ունի շատ կարեւոր են։ Այո, որքան բարձ ձևով մենք բացադրենք այդ մեկը, որքան բարձ ձևով այլ փոքրիկը գնգալի, այսինքն գարելի է կամ իրենք ուղարկեն նվերները ինչ որ է կամ իրենք ալ երթան հանցնելու նորեն հարց չի գա։ Գսեմ, գախում ունի ինչպես է միջավայրը կամ ինչպես մենք բացադրեցինք այդ մեկը իրենց։ Այո։ Կարևորը ձևով մը բացադրել որ Արնելու փո նաև բամմագա որ անոնը դալ է այո այդ դի ամենակարևոր դարբա շրջանի ճիշտ ոչ թե միայն գստանանք նվեր այլ պետք է մենք ալ փոխարենը նվինենք նույնիսկ վարժեսենք եթե ուդարին չէ իր անիկը անտաներուն այսինքն բժիկը գրնա ցերային մը պատրաստել եւ նվիրել բայման չէ երտաշուգային քնե այդ վիրելու մախտելու այդ բանը պետք է որ փոխանցվի փոքրիկներուն ես որ գսա իրենց աշխատանքը գրնա անալ այդ մեկը բայց բարձրապես գիտնան որ իրենք հալ մեգումը գուրախացան եւ բամը գնվիրեն դարձամ դի դունի ընտանիքի անդամներեն գսկսի անցալները սանու գս մեկ այդպես մոմային ինչ նվեր պիտի առնեմ օրինակ անդրադարձա որ ինքը ստանալը գիտի բայց նա պետք է գիտնա որ ինքը մամային բաբայինալ գրնա նվեր մենք չենք ասա պետք է դրամ ունենա որ ես երջ չէ դունը ինքը եթե Merry Christmas մամի գրեց կամ ինչ-որ ծնունդ մամա գրեց արդեն բավարար է ադիգա ծախություն մը հրա վերջ արդեն որ ադի նվեր է մեծ բան է մամային համար հա բան շուտ մամաներուն համար մեծ բան է հիշեցնենք մարդան սիրելիներ ով որ մեզի կասետ կբերե մեկ կասետի մասին է կասետ եթե բերեք հո սիրելիներ մենք ցեզի վիդիդան բարանի մեջ 500000 լիբանյան ոսկի քնելու մեկ չունի կոդը կասետ ծախող մնաց Եկավ արդեն կասետը։ Մեր Յուսուֆն է, չէ՞, մեր Յուսուֆն է, այո, եկել է կասետը արդեն։ Այս ինչ լավանակ ընկալ է։ Շաղեք մեզի մեկ վարգյան բիդի։ Այո, անշուշտ։ Եկավ։ Փարի եկավ։ Ուրես, ասենք։ Դարձի։ Բարենես։ Ծանոթացուր Վարդան, ծանոթացուր։ Ուրեմն, մեծի ասանք, որ ասակ կովս եկու։ Բարենես, բարենես։ Հալելույա։ Մեր Բարենես։
մեր ամենասիրելի ավակ մեր տերասաններեն ամասկայինի նաև թատրոն 67-ի տերասաններեն Հովսեփ Կապլանյանն է ալ մուարրաֆ բի Յուսուֆ Այո, սնդուկներով եք։ Լեցուար բերեմ։ Լեցուար բերեմ։ Լեցուն է, չէ՞։ Լեցուն է։ Լեցուն է։ Ասի Ջիվան Կասպարյան։ Այո։ Այո։ Ահա ասի Ձեր հետ։ Այո, գենտատրեմ, ազվակիդ պետք է լասի։ Հավաքածոյիդ մեջ յետ վերադարձնենք ահով։ Քեզի եւ նվերը տանցնենք։ Մախտակները ի՞նչ մի դնա, նոր դարվան ի՞նչ ունի սմախտակ։ Ի՞նչ ունենք, մենք մեզի մի դի մխիթարենք։ Այո։ Ծավերնից բոլորին ծավն է։ Քիչ մը ավելի, քիչ մը բագաս։ Mikrone, mikrone. Hiç gördün mü mikrone? Sen gelin sen o. Sen eski babayı artık, her şey kötü çabuk ortu. Şurakal tüm sesi. Ben kaç nora galim. Asiga, yetkoğuz. Սա մեզ մենք ուզենք մի անգամ տեսնել կասետը, նոր սերունդը որ չի գիտեր կասետի, այս է, Big big kuze. Գտածնենք որ երկերը գտնենք, նաև վերը կգտրենք որ կարենանք ուրիշի կոպիցներ։ Չնե, ճիշտ։ Շատ-շատ շնորհակալ ենք դուք։ Ուրեմն 10-10-ին։ Չէ, չէ, մեկը։ Եղա, ֆավարարե, շնորհակալ ենք, նվերը կստացեսոս մեր ողջունակիցներին։ Իմ գոմես եւ անա։ Առողջություն երկար կյանք քեզի։ Եվ շնորհավոր նոր դար ելա։ Երկար կյանք ողջի դա, առողջ կյանք։ Առողջ կյանք ճոդա, իրավունք ունիս Հիսուս, իրավունք ունիս։ Այո։ Շատ լավ, սիրելիներ։ Ja alla miau. Շնորհակալություն ցեսություն նմանապես։ Գշարունակենք լավ։ Գներեք մենք մի շարունակենք։ Այո։ Հաջորդ նվերն էլ ասենք թե վերջացնենք շաղիկներ։ Վերջացնենք շաղիկներ։ Շաղիկ մեկ հարցում ալ ունիմ նվերներու հետ կապված։ Հարցումս կվերաբերի դեսատներուն։ Այսօր եթե մեր երեխաներուն պիտի հարցնենք iPhone 14-ն են սկսին։ PS4-ով կվերջանամ։ Եվ մեր ծնողները այսօր մեծ արմասամբ ունին այդ կարելիությունը։ Ունենան վստահ որ 3 հատ iPhone 14 կարդեն իրենց կամ ինչ որ պետք է։ Լավ, այսօր ծնող մը իր զավակին ինչպես պիտի բացատրի առանց նորեն պարտույտները ստեղծելու։ Ես կհավատամ որ երեխան պիտի չմտահոգվի որ մաման ինչպես պիտի ապահովի այդ դրամը կամ բաբան ինչպես պիտի ապահովի։ Բայց պիտի գիտնա դրամին արժեքը։ Պիտի գիտնա որ մաման երբ որ փամ մը արավ կամ ծնողքը իրեն նվեր մը արավ, ադիգա զողողություններով եղավ։ Եվ ինքը պիտի գիտնա կնահատել։ Այո, ճիշտ։ Ուրեմն եթե քիչ մը ավելի մեծ տարիքի է որ այլևս կհասկնա այս դրամի իքիդը։ Մեծ յոթը, այո, այո, արդարիկներուն, գահսկնա այլևս տրամին արժեքը եւ այլն սուղ է աժանը այս բոլորը սկսած է հասկանալ, կարելի է բացատրել, կամ կարելի է բյուջետ դնել, ասել որ նոր դարվա նվեր, ասես կամ բյուջեի մեջ պիտի լա գնաս զադել կունվերը, կամ եթե ավելի իր բյուջեն ավելի է գնա գսել որ դավ մասը մենք պիտի դրամատրենք ընդանիքը, մասնալ տուն պիտի շատ ծնես եւ ապահովես օրինակի համար, գնանք աս համացայնությունը նեգամիս առաջ ունես, որ ինքնա մասնագից դանա եթե իրավ շատ, այսինքն սուղ բան մնա իր պապակածը։ Այդ ձևով գնանք համացայնություն ունենալ, որպես ինքնան մասնագից էլա շատ ցնե գումարը, կամ կարելի է քանի մը հոգիով, այսինքն այդ գումարը ապահովել, այլ ասում չի լավ որ միայն ընտանիքն է, գնանք համացայնել, ասելով որ մենք բյուջե ճշտացենք, քու պապակածն վեր բյուջեին բարձր, մի միջոց մը գտնենք։ Եվ եթե չեղավ, հարց չէ, ի՞նչ արիթի մը գրնանք այդ մեկը։ Հիմա թվա երեխաները հնարամիտ են, նաև գրնանս է որ մորակույրը գրա, մեր դուն անանք եղա, մոկուրը մեկ բաժինը գառնե, մյուս մոկուրը մյուս բաժինը գառնե։ Հիմա եթե անպայման մեկ նվեր է ուզածը եւ անպայման այդ մեծ նվերն է որ գուզե, կարելի է նել, ինչու՞ չէ, այսինքն ամեն մարդ բզդիկ բզդիկ նվերներ ներ մեջ է։ Մենք խոսենք, չէ՞ քիչ մարաչա որ բզդիկին կարևոր է որ իր մեկ կարևոր նվերը կնել։ Եթե այդ մեկն է կարելի է, այսինքն ուրիշներ դարբեր դարբեր նվերներ անելու միասնապար նվերը ապահովել։ Շարիկ, հարցում ունիմ, որքան շիդագ է կամ սխալ է զավագի հետ, բզդիկի հետ շանտաժն էլ իր մեպամ ուզել որ բամ մտանք փոխարենը։ Միշտ կսենք գիտես որ եթե նիշերը լավը լան, ասենք ինչ գիտնամ, թվաբանության նիշը եթե կարացի։ Քեզի ուզած նվերդ պիտի բերեն։ Նոթ ըրաձեի, ասի մյուս բանալ որ գսենք, եթե Փարի չի գնաս կամ բաբան նվեր պիտի չի բերե։ Եթե բերի չի կորցածրենք մեր ըսածը, պետք չէ ասենք։ Այսինքն գաբս դիկմը որ գահանտի նվեր բերի չստանա կամ որովհետև չար էր գահ բաբան իրեն նվեր բերի չի բերե։ Պիտի ստանա վերջավոր ջան։ Ուրեմն բնավ դարաբի հետ կդ գենք։ Բնավ իմաստ ճունի ասելը որ
եթե փարի չես կամ բան նվեր բիդի չպերը որով է բիդի չի կործացնենք մենք անիգա եթե առաջին դարին հավատա ցեգրոդ տարին բիդի չի հավատա այլևս անիմաստ է աս խոսակցության մեջ մտնելը որ փարի գեցիր որ կամ բան նվեր բերե փարի գեցիր որով եթե փարի պետք է լավ նիշերը լավ նիշեր աբահով է որով եթե պետք է լավ նիշեր աբահով է ոչ թե որով եթե փոխարենը թիմած սփամ մը գա այսինքն պատասխանատվությունը ասում է պետք է ինքն ունենա որ նիշերը իրեն համար են ոչ մամային համար է ոչ նվերը ստանալու համար է ինքը նիշ պիտի աբահով է որովհետեւ լավ աշակերտ լավ անշուշտ այսինքն ասի պետք է հասկնա ուրիշ բանի հետ գաված պետք չէ լա բարի գելա լա նիշերը աբահով է արդեն երբ որ գսենք մենք բզիկներում բարի ինչ բարի այսինքն պետք է ճշտել պետք է հստակ բացադրել այսինքն գնալ անգորինը կոցե խաղալիկները հավաքե պիտի ճշտես ինչ է բարի պիտի ճշտես ինչ է բարի լալ բարի լալ ամեն մեկուն ամար դարբերի Դալա մի անստի եթե ուրիշի շարժը, ադիգա երեխային պատիժը, ադիգա բարի մալ չէ։ Ճիշտ, ճիշտ, ճշտենք ինչ է մեր ուզածը եւ չգապենք կան բաբային նվերին հետ, այսինքն երբ որ փոքրիկին պատասխանատվություն է, իր պատասխանատվությունն է վերջ, ոչ թե որովհետեւ փոխարենը թիմացը փամը պիտի ստանա ինքը եւ աս գաղան բաբային վախցնելն ալ չնենք։ Որովհետեւ ուրիշ չի կործադրենք, այսինքն անիմաստ է ասել, այսինքն սուտ խոսելը բզիկը շատ շուտ գկիտնա որ ցուն սուտ խոսեցար եւ վերջ, այլևս ամեն ասածը իր արժեքը կգործունցնի։ Եթե չնես, այո, հաճորդին պիտի ես է, որ մտկեն գաղանդ պապան ալսա, որ բայց պերավ խաղալիք, ուրեմն ասա չի կարես։ Ուրեմն անիմաստ է, սացնի դիմաստ չունի։ Ճիշտ, շատ շուտ կգիտնան իրենք աստարբերությունները, ուրեմն եւ որ շատ կգիտնան, նաեւ գսկան դեմքի արդայդուտեն են, երբեմն գիտեն իրենք կքաշեն արդեն վարգյանական։ Անշուշտ, եւ ասոնք երկարադեւ լուծումներ չեն, թերևս վարգյանական ինքը հանդարտեցավ, գեցավ, բայց երբ դի շարունակե Ես պիտի շարունակեմ, այսինքն երբ որ Փանիմը վրա պիտի աշխատենք, երկարադեպ պետք է մտածենք, որ Փանը որ լուծում լա, միշտ ոչ թե վարգանական, մեկ վարգան հանդարտեցավ, վերջ է դու երբ նույնը գրկնեց։ Նաև գենթադրեմ նիշերու բարակային, ես ամենաշատ ածկե կնեղանամ, որ ծնողները պիտի բացադրեն այնպես, որ այդ նիշը իրեն համար է։ Այո, անշուշտ, ծնողքին ուրախացնելու համար չէ, որ ինքը նիշ պիտի ապահովի։ Եթե ասես, որ գներեք սերներ մաստեր մոլի մեջ խանութները գծածին, որ եթե ինքը Գարձե որ այդ նիշերը ծնողքին համար է, պիտի մեծնա։ Այո, ուսման բոլոր հանգրվան եք, պիտի գարձա մամային բաբային համար էր, որքի մեջ իրեն համար է։ Ընդհանրապես պիտի փածադրվի, որ նիշը պիտի աբովես, դուն լավ պիտի աշխատես, որպեսզի փայլուն աշակերտը լաս, որպեսզի աբակային համարսաններ տաս, երբ որ այս մեկը հասկնա, վերջ, ինքն իրեն համար կաշխատի։ Ոչ թե ուրիշին կոհացնելու, ամեն բանի մեջ զավակը չէ ծնած ծնողքին կոհացնելու համար։ Ասի, ասի հիմնական խնդիրն է արդեն։ Զավակը ինքնին անհատմն է, ինչ որ գնա ինքնին համար գնա, այո, մենք գմորնանք եւ գագնգալենք իրենց մեջ, կամ գսպասենք, որ իրենք վարվին ինչպես որ մենք Չորածը ինքը պետք է։ Չէ, այդպես չէ։ Անցին անհատ է, ոչ քեզ իդ կաբունիոց, երբեմն գբադայի ծնողները գնային իրենց երեխային գսեմ, ոչ ինձի գնամանի, ոչ նմանության մասին, չէ։ Այո, այո։ Բնավորության մասին, այո, այդպես է, որովհետև ինք առանցին անհատ է վերջը։ Ճիշտ, առածը տերևս մի քանի գեդեր մամային բաբային, այո, բայց ինքը անհատ է։ Այդ մեկը երբ որ ընդունինք, արդեն ամեն բան լուծմանն դա։ Ճիշտ։ Աշխարհիկ, մեկ շնորհակալ եմ, որ տարածեցի մեր հրավերին այս շոկոլաները քեզին։ Շատ շնորհակալ եմ։ Այս փոքրիկ դուրմ դուպը դուրմի, ասենք ով դրամատրեց մեզի։ Երազ։ Երազը դրամատրած է սիրելի, քիչ առաջ մենք Վիկենին ալաշուշտ նվիրեցինք։ Մեզի մեգական մեր անուններով շատ շատ գեղեցիկ։ Վարդան Երակույն հայկական դարերով շինված Վարդան։ Պիտի բանք թե ուտենք ասի Վարդան։ Շատ համով դուրմեր են քիչ մարդ շարգին արեցի։ Այո, բացարիք համեղ։ Գրնակ անշուշտ թուգալ օգտվել երազեն, երազի Facebook-ի էջը գա, գրնակ իրենց Այո, ասենք որ մի ան դուրմ չէ, նաև գարգանտակի տեսակներ ալ կպատրաստեն, այնպես որ 03681421 դա շատ-շատ շնորհակալ եմ Մարիա քեզի եւ երազին, որ մեզ նախ այս գեղեցիկ դուրմերը եւ նաև մեր հյուրերուն։ Այո, շնորհակալ ենք։ Շնորհակալություն մախտատները դինչեն նոր դարվան։ Հիմա այս տարին, անցած տարին այդքան էլ վատ չէր բախտած նախկին դարներում, որովհետև քիչ թե շատ սովորական ցանկի վերադարձանք, դժվարություններ եկան, այո, սովորական ցանկի։ Ուսամ որ եկող դարնալ նույն ձևով գշարունակվի եւ թե բի ավելի լավ։ Քիչ մա ավելի լավ։ Քիչ մա ավելի։ Քիչ մա շատ չէ, քիչ մա կայլակ կայլ թե բի ավելի լավ վերադառնան։ Բոլոր իրենց ընտանիքներուն հետ, այսինքն միասին անցնեն դոնական շրջանը։
Այդտեղ երբ որ արդեն համախմբված ենք միասին ենք, վերջ մյուսպաները գմորնանք։ Այո, այդպես է, գշեշտենք, չէ, մենք զորավոր ենք, երբ միասին ենք, երբ միասին ենք։ Ընտանիքի անդամներուց, ցակուկներուց, համովիկ աղջիկներուց բաչի գրե մեր գողմեն։ Հաջորդին մի դիպերես հետ այդ բաց, կոնե քանին հետ պետք է լա։ Եվ հաջողություն քեզյալ, քո աշխատանքներուց, ծրագիրներուց, վանացայինը կուտունը դե այսքանը հիմա, վերջը ստուդիոն դանիկ է, ստուդիոնը եւ հաջողություն, շնորհակալ ենք։ Շնորհակալ եմ ուրիշ։ Ուղախոսության մասնակետ Շաղիկ Գոգոնյան Չամիչյաններ, մեր հյուրը, սիրելիներ, մենք մեկ նվերի մասին ալ խոսինք ծանոթումներու թաթարեն առաջ։ Մեր երրորդ խնդրանքը, սիրելիներ, որպեսի հոսքակ եւ մեզի հանձնեք, պիտի ըլլա քաղցրեղեն։ Կխոսինք մենք հատուկ նոր դարվան քաղցրեղեն։ Քուքի, քրինկլս, ինչեր ուրիշ ինչ կրնանեն էլ մերքից կնեֆե, թերև չեմ կի մարդիկ ասան իրենց կնեֆեն եպելու արդեն։ Կապքեյք վրան, կապքեյք վրան զարտարված գաղանդով։ Դու սիրած պաներըտ կսես իմա։ Իդի անցնիմ տեր, կադավելի սիրած պաները։ Սարբուրմա։ Սարբուրմա, համորձանք Սարբուրման, եթե պատրաստած կա դունը, պերեք սերնը, մենք բստիկ փաշին գուզենք, չեն գուզեր մեծ ապսեներ, բայց ով որ գրնա մեզի նոր դարվան արիտով պատրաստված հատուկ անուշեղեն հասցնել առաջինը, 500,000 լիբանյան ոսկի պիտի ստանա։ Դունը սիրելիներ պատրաստված, դուրս են մի առնեք։ Դունը ինչ որ ունիք Քրիսմսի հետ կապված, նոր տարվա Սուրբ Ծնունդի հետ կապված, բերեք եւ 500,000 պիտի ստանաք։ Առնեք ծանոթություններ ու դատար։ Ծանոթություններ ու դատար եւ մենք կվերադառնանք։ Շատ լավ։ Աֆիլի վանտանոցային աբահովակրություն։ Միասին ավելի ուժեղ ենք։ Դոնական օրերուն այցելեցեք ավթիմ հաստատություն եւ օգտվեցեք արդենին եւ էլեկտրական իրերու վրա հաստատության ընձայած ծեղջ վաճարկեն։ Ավթիմ հաստատության մոտ պիտի գտնեք LED 32 ինչ Smart պատկերասպիրմը միայն $85, Media Dryer-ը 7 կիլո միայն $195, լվացքի մեքենամը 7 կիլո առավել էլեկտրական վարարամը միայն $209, գազով վարարամը առավել գազի ժամացույցը միայն $65, Կամպոմատիկ դրայերը 11 կիլո միայն $250. Ավտիմ հաստատություն Աշրեֆիե Մարմխայել էլեկտրական ընկերության թիմաց հերացան 01-57-0007 և 03-57-0007։ Բնության կիրգը գտնվող Կեղադեսիր դեսարաններով շրջապատված Ջաշարան Արև Ցեզգնթունի Ամար եւ Ծմեր ընտանեկան մտնոլորտով։ Ջաշարան Արև օժտված է փոքրերու նոր գազմացներով ընդարձակ խաղավայրով։ Ջաշարան Արևի համեղ բադարը անփոխարինելի է։ Արևելյան հայկական հարուստ ճաշացուցակ եւ սուշի սերդվածքիներով։ Բատատա բալոնը Ջաշարան Արևի մասնակիտությունն է։ Ջաշարան Արև գամփոխչացնե սննդեղենի անվտանգության բոլոր չափանիշները։ Այցելեցեք Ճաշարան Արև Անջար, համտեսեցեք համեղ բադար եւ վայելեցեք Եղադեսիլ բնություն։ Ճաշարան Արև Անջար, հերացան 08-620-567, 08-620-568։ Ջաշարան Նուր, նախկին Ջաշարան Նոյ, ուրախությամբ կդեղեցնե դոնական օրերու իր հայտակիրներու մասին։ Կինշապտի 5 հունվար 2023-ի հետման գիշերը Ջաշարան Նուրի մեջ հաջելի ժամեր անցուցեք երկիչ Հրաչ Դավուդյանի եւ իր նվագախումբին հետ։ Ջաշարան Նուր, միջազգային եւ արևելյան ճաշացուցակ Արավել Խորոված, Ստիփանանյան հարուստ աղանդեր, բաց օղի ոդկա եւ քինի։ Չմոռնալ նաեւ Ջաշարան Նուրի գլգլակը։ Դեղեր ապահովելու համար հեռացան 76-866-861 կամ 76-967-625 թիվերում։ Ճաշարան Նուր, Բուրճամուտ, Հարբոյան Trade Center։ Նոր տարվան եւ Սուրբ Ծննդյան արիթով ձեր ճաշարում պատրաստությունը հանձնեցեք Ռեստոֆուլին։ Ռեստոֆուլ գադարյալ բծախնդրությամբ հանցնգարն է ճաշի ամեն տեսակաբը սպրանք։ Օրական կներկայացնե նախաճաշ, 3 տեսակ օրվան ճաշ եւ աղանդեր։ 5 շաբթի օրը Ռեստոֆուլի մոտ պիտի գտնեք համեղ խաշ,
իսկ շաբաթ օրերը թարմ ցուգի դեսականի։ Ճաշարան ռեստո ֆուլ դոնական օրերում բաց է ամենօր ներառյալ գիրագի օրերը եւ կներկայացնի հադուկ ճաշացուցակներ։ Սպասարկություն դեպի բոլոր շրջանները։ Ռեստո ֆուլ Բուրչամուտ Սենտր Գերմանիկի Եդևիտա։ Հեռացան 01 263 984 եւ 70 71 35 69։ Մանո Սոլար արևու ճարակայտով եւ էլեկտրագանություն արտադրող solar panels վաճառող միակ հաստատությունը Բուրչամուտի մեջ։ Մանո Սոլարի մոտ պիտի գտնեք լիթիում, ժել եւ ասիդ բատերիներ, սերդվածքիներով եւ ամեն տեսակ ինվերտերներով։ Մանո Սոլար հանցնարն է solar panel-ներու փոխադրություն եւ դեղատրում։ Ձեր դոնաձարերը լուսավորեցեք Մանո Սոլարի զանազան չափի եւ քույնի հարուստ լույսերով։ Մանո Սոլարի մոտ հասած են արդեն ծմրան խնայողական բարարաններ, ինչպես նաև էլեկտրագանություն արդատրող հովի թուրբայններ, wind turbines։ Մանո Սոլար փոքրականագը մեծականագի քինո։ Մանո Սոլար ծրի սպասարկություն Բուրչամուտ Ազիան Գետրոնիկից հեռացան 70 77 82 33։ Մակրության պետք ունի եւ ժամանակ չունի սմակրելու, ունի սպձա խնդիր եւ վստահելի հասցեմը RJ Cleaning Service, որ հանցնարն է դանդ ընդհանուր մակրությունը առաստաղեն մինչեւ սենյակներ ու հեդինանգյունները, գահգարասիներն ու կորքերը։ RJ Cleaning Service-ի հադուկ նվերը դան ընդհանուր մակրություն բադիրողներուն, դան անվճար հագանեխում միջատներու եւ ամեն տեսակի ժահրերու թեմ։ RJ Cleaning Service-ի մոտ պիտի գտնեք նաեւ մակրության եւ հագանեխումի վերապերյալ հադուկ թեղեր եւ գործիքներ մաչելի սագերով։ RJ Cleaning Service հասցե Բուրչամուտ Սնելֆիլեն Նահարի գամուրջ երկարող ճամփուն վրա։ Հեռացան 81 11 47 70։ Ռեստո Ղազար, Բայ Բեյքերի Ղազար գշնուավորեց էր բոլորի նոր դարին եւ սուրբ ծնունդը։ Մաղթելով որ 2023 տարին լապապակներու իրականացման, հաջողության եւ հարաճտիմության դարիմը։ Ռեստո Ղազար, Բայ Բեյքերի Ղազար, միշտ համեղը, միշտ փնդրվածը։ Իստագավաճար ռոստերի ավո։ Նոր դարվան եւ սուրբ ծննդյան տոներուն արիթով ձեր սեղանները ջոխացուցեք իստագավաճար ռոստերի ավոյի ծարմ եւ համեղ իստագեղենով, չոր բդուղներով, դուրմերով, այլազան շաքարներով, հադեղեններով եւ դեսագավոր համեմներով։ Ռոստերի ավոյի մոտ արդեն իսկ հասած է հայկական շարոցը։ Ռոստերի ավո հանցնարն է ձեր բոլոր ուրախ արիթներու զարդարված ապսեներու պատրաստությունը, շաքարի, դուրմի եւ քուքիներու գրգնեպներու քեղեցիկ զարդարանքներով։ Ռոստերի ավո Բուրչամուտ Լոխի Գետրոնիկից հեռացան 81 24 13 53։ Բոլորին ծանոթ Սնեք Կարո համեղ բադարի անմրցելի վարպետը։ Սնեք Կարո ունի խորովածներու սենդվիչներու, բրգերներու, աղցաններու հարուստ ճաշացուցակ։ Սնեք Կարոյի սպեցիալիտեն է ռեփ տորտիայի հացով պատված սենդվիչը։ Սնեք Կարո շատ արագ սպասարկություն։ Հասցե Բուրչամուտի քաղաքապետարանի Թաշտին դիմաց հեռացան 01 251 381 03 271 381։ Երաս տրևել գներգայացնի հիշատագելի արձագուրդի մը ճամպորդական լավակույն ձրակերները հարմարակույն սագերով, ոտանավային դոմսեր, վիզայաբահովում, բանտոգի գեցություն և ճամպորդական աբահովակրություն։ Երաս տրևել տրամի պոխանցում լիպանանեն Հայաստան։ Երաս տրևել արգածախնդրական բդույտներու սիրահարներուն գարաճարգի այցելել հայրենիք և վայելել off-road բդույտներ Extreme Jeeping Tours in Armenia, բացահայտելու համար չբացահայտված Հայաստանը։ Այժմ Երաս տրևել հանցնարն է, կարգոյի ծառայություն, մեծ ու փոքր ապրանքներու փոխադրություն դեպի աշխարհի բոլոր երկիրներ։ Հասցե Բուրչամուտ Սենտր Արին կետնահար հեռացան 01 25 37 29 03 27 21 43։
Facebook Yeraz Travel and Tourism, Instagram Yeraz_Travel. Հայաստանի գրասենյակի հասցե Երևան Մովսես Խորենացի փողոց թիվ 17-ը, հեռացան 99-253-729. Շարունակենք մեր հաղորդումը, հարգելի ունգընծիրներ եւ ագընծիրներ, անոնք որոնք կհետևին մեզի Վանաձայնի թիմադեդրի էջով, մենք կշարունակենք Դագավին, կգտնվենք Հարվոյան Trade Center եւ կտեսնենք արդեն ծարինկով նստած ենք։ Մեր խաղերու մասին անգամ եւս դերեկություններ փոխանցենք։ Ուրեմն, մեր այսօրվան հարցումը, սիրելիներ, կվերաբերեր նոր դարվան Գաղանդի ծարի, Դոնաձարի աստղին, թե ինչ կխորհրդանշ է աստղը, սիրելիներ։ Մեծ ծիվով ընկերներ մասնակցած են Դագավին, ունիկ արիտը մասնակցելու մինչև փակենք մեր հայդակիրը։ Գրնակ ձեր պատասխանները ղրգել 03-409-909 TV-ին, պատասխանեցեք, սիրելիներ, և մենք ձեր անունը կարծանակրենք։ Անունը արծանակրվել են ետկը, հայդակրի վերջավորության բիդի ընդվերներ, իմա Վարդանը գիշեցնեց ձեզի նվիրադու հաստատություններուն անունները։ Ուրեմն, սիրելիներ, հարցումը գսե Գաղանդի ծարի աստղը, Դոնաձարին վրա դրված աստղը ինչ կխորհրդանշե։ Եվ ասինք արդեն, եթե մոգերը հիշեք, Քրիստոսի ծննդավայրը հիշեք, սիրելիներ, անպայման գտնակ պատասխանը շատ ծյուրին է։ Վարդան, նվերները, ուրեմն մեր սենք հաստատությունները, որ մեզի այսօրվա նվերները դրամատրած են, նորեն հիշեցնենք Horizon Shoes, Self Care, Shiny Nails, Black Carpet, Abu Hassan, High Shop, Beauty Zone, Suzy, Spices, Clinic Laser, V, Abu Hassan Yergun Ver. Yergun Ver, Clinic Laser Yergun Ver, Black Carpet Yergun Ver. Ուրեմն յուրաքանչյուր անշուշտ արժեկավոր նվեր է սելներ։ Horizon Shoes-ը նորեն մեր բաշխանագիտն է, ասենք որ փոքրերու հադուկ գոշիկ պիտի դրամատրեզ, մուջակ պիտի դրամատրեզ զույգմը, Self Care-ը բայուսակ հադուկ շնորհակալություն իմ Սիլվատան Տիգիս, սիրելիներ, եւ անշուշտ Shiny Nails, ասենք եղունքներու հոգադարություն, Black Carpet-ը եւս, Ջաշարան Աբու Հասանը 4 հոգի երկու նվեր է, այսինքն 1 հոգի պիտի առնե 4 հոգի հրավեր է, երկրորդ անձը նորեն 4 հոգի հրավեր է Ջաշարան Աբու Հասանը։ Մենք պիտի ասենք, որ մեր անուշեղենը հասա Վարդան, դու ինչ ուզեիր։ Սարը բուրմա ասի ես։ Սարը բուրմա ըստ երևույթին եկեր է հրամ է։ Միկրոն հաճիս Վարդան, այս կո մեր մեջտեղը եկուր հաճիս։ Վարդկեն պետար շումավոր նոր դարի ես ուզում։ Շատ լավ, ավ ասիք, այս ալ մեր անուշն է եղեր, Վարդան։ Մեկ վարյան, այո, եղավ։ Շատ լավ, անունըդ։ Գարինե Ջիրիշյան։ Գարինե, գեհեդեվիս ընդհանրապես մեր հայդակիրին։ Այո, այո, շատ գեհեդեվիս։ Միշտ գեհեդեվիս, այո, ամենը։ Շատ լավ, նոր դարվան մախտակները դինչ գիտելան։ Շալակ եգո դարին աուշնապեր դարի մելա բոլորիս ալ, ասվատ ընտածքը երթա վրանես, իրապես վայրսները մանամատ որ ուշացած են դեր, իսկապես բժշկի ան գարիկավորներուն հասնի և ծերա վարձ կգադա շնորակալ։ Շնորակալություն, պալի Այնքան անուշլա, որ այս անուշը գնաց նվերդ ստանալ 500,000 լիբանյան ոսկի։ Մենք Վարդան, ուրեմն գիշեցնեմ անգամը եւս, որ 03-409-909 TV-ին գրեցեք սելներ, թե այսօրվան աստղը, Գաղանդի ծարի աստղը, այսօրվան հարցումը ինչ կխորհրդանշի։ Մենք այդ պատասխանը պիտի արձանագրենք անուն մագանունով եւ յետքն հայտարարենք։ Մեկ հիշեցում մնալ գադարենք, որ ունգընծիրմը, որ դուրսենք հետևի մեզի, խանտավարված այսօրվան այս մտնոլորդեն $100 կնվիրե, և մենք կխոստանանք այդ նվերը վերջին օրվան, շապատ օրվան մեր հաղորդումի, որ պիտի իլա մեր ստուդիոները ներս հոն բահել այդ նվերը, և այդ գումարը պիտի հադուկ նվեր իբրև դրամատրենք մեկ ունգընծիրի, կամ քանի մի ունգընծիրի չենք գիտերթեր, երթանք կայան մեր դնորին հետ կխորհրդացինք, բայց կփոխանցենք ձեզի, չէ՞։ Անցնինք։ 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 Այս քաղցրեղենը մեջտեղ տնենք, Վարդան, չսկսիս։ Կամաց։ Շարունակենք, մենք պիտի խոսենք քանի ուտելիքներու մասին է, խոսենք մեր ավանդական սեղանի մասին, պիտի անդրադառնանք Վանաձայնի ստուդիոներենն ես, Վանաձայնի հավադարիմ ունգընծիր գրնամս էլ առաջին գարկի։ Ընկերուհի Շաքե Հարբոյան Քարայան, բարի եկած ես։ Բարի։ Ինչպես է, միա միկրոին պիտի մոտենաք։ Այո, բարև ընկերուհիս, բարև Վանաձայն, բարև ընկերներ, ագենտուրի Փոլորիտ, բարև Փոլորիտ, լիբանանի, տելիբանանի Թուրս, սիրելիներուս, հարազատներուս, ընկերներուս, բարեկամներուս։
Polorin շատ լավ, մենք ալ մեր բարեմաղթությունները Polorin Տերևս քիշերը Փարի Երեգո, Փարի Գեսորեյետ կամ Փարի Լույս։ Մենք երբ որ խոսեցանք միասին համատրենք այսօրվան մեր հաղորդումը, ասենք որ Դոնաձարի մասին խոսեցանք, խոսենք հաջող Դոնագադարության մասին, գխոսենք յուրաքանչյուր ասենք զարդարանք ինչ կխորտանշե։ Այս օրերուն հիմնականի մեջ գերեվի մենք օդարսովորություններուն հետևելով մորցերենք որ մեր սեղանները ինչպես կրնանք զարդարել։ Հիմա հոն հասնել է արա սեղանները մեզի ավանդություններուն մասին հադուկ ամանորյան հայկական զուտ ավանդություններուն մասին ինչ կրնանք ասել։ Շատ բարի։ Ուրեմն նախսեն կարան փարը զակում արածի գալենտե բարեն լադիներեն գալենտե բարեն որը վերջ որը կնշանակե դարվան առաջին օրը ու մենք զայն ընդունած ենք որպես նոր դարի։ Նոր դարի։ Սակայն նոր դարին ունի զանազան զանազան անուններ գաղանդ փարով այդ արիտով իրար շնորհավորելու ուրեմն ամանորը ունի նաև դարբեր անվանումներ ամանորապեր դարեմուտ դարեկլուխ դարինկլուխ դարենոր նոր դարի նորապեր նավասար ծաղնգուտ լոլե եւ կոտեկախ այս բոլոր գաղանդ կխորտանշեն զանազան քավարներու մեջ հայաստանի չմոռնանք ասելու որ արդեն թարեր թարերը ի վեր մենք սկսած ենք գաղանդ դոնել սակայն զայն կդոնեին 21 կարնան կարնան առաջին օրը կարնան առաջին օրը գտնվում 21-ին առաջին գաղանդը գտնեին 21-ին կարնան առաջին օրը որպես փերքերու պարկավաճման ամիս սակայն վերջը փոխվեցավ եւ նավասարտի վերածվեցավ նավասարտ 1 այսինքն օգոստոս 11-ին սկսանք տոնել գաղանդը Սակայն դարբեր ձևով գդոնբեր այդ գաղանդը, գաղանդը գդոնբեր նավասարդի օրերու, նավասարդեյան գաղանդը, պացոցյա մեծ շրջաներու մեջ կամ բարդեզներու մեջ և այլն, սակայն անկայն խաղեր կսկսեին, օրինակ ցիաշավ, բար, երկ և այս բոլորին կմասնակցեին նաև թակավորը, թակուհին, ավականին, բոլորը կմասնակցեին Եվ Ռամիկ ժողովուրդը միասնապար այդ տոնախմբումը կատարելու համար։ Տեսնեք ինչ կան քերեցիկ է բարձրալ այդ օրը բոլորը կբարձանան եւ կհավատան որ պիտի նորոգեն նոր դարին եւ իրենք պիտի նորոգվին։ Այո։ Շատ լավ։ Ուրեմն ասիկա թե գաղանդը ինչ կնշանակե։ Իսկ ընդհանրապես ինչպես կնշեր երբ որ հասանք Տեկտեմբեր 31-ի այդ օրվան, երբ որ մեր նշումը հոն հասավ, ինչ էին մեր ավանդությունները։ Մեր ավանդությունները առաջի հերթին հավատացած են, որ պետք է գաղանդի ընթացքին ամբողջ տունը մաքրեն, առաստաղեն մինչև վար։ Իսկ մինչև իրենց կենդանիներուն եւ այլն շատ հոգ կդարբեր մաքրության։ Մաքրության նաեւ իրենց հագուստ կաբուստը, իրենց նաև ինչու՞ չէ առաջի հերթին գուկար պետք էր որ գաղանդին իրենց գործերը գիսած չի ցկեին ամփոփչացնեին գործերը որպես նոր դարձա այո երկրորդ բարդ չունենային եթե բարդ կունին գերթային բարդ կկոցեին որպեսի քալիք դարվա բարդ չունենան իսկ կարևորակում բաժինը Եթե քենցած, նեղացած, իրար մե, եկան կարևոր լույսին, գերթային եւ գահաշտվեին, իրար գահասկնային, ինչպես որսի չէ, նորոգվիլ եւ նորոգելեր։ Ուրեմն այդ հաշտությունները գլար, որբեսի օրերեն գուկային, որ մինչեւ հիմա մեր ծնողները հաջող կգրտնեն, չէ, նոր դարի գուկա, որ հաշտեցեք, կոտեցեք նյութը։ Անշուշտ, մերին ավանդություններեն գուկա, ուրեմն։ Անշուշտ, ավանդություններեն է։ Եվ գսկսի արդեն դոնախմբումի պատրաստությունը։ Դանդիգինը կպատրաստի առաջի հերթին դարեհացը։ Դարեհաց։ Դարեհացը շատ հին ժամանակ է եկած է մեզի։ Ես եթե հիմա նման ցնենք գալետերուայի, գալելի գալետերուան մեծ մի առած է։ Լուրջ։ Գրնա ալլալ։ Չեմ, բայց եւ այնպես գալետերուային Իմաստը ուրիշ է։ Հիմա ասենք բացատրենք ինչ է։ Գալետորվան Լիբանանցիները խտասի մկրտության Դոնին Քրիստոսին նոր են մեջ են հրեշտակ գրել օրվա թակավորը։ Այո։
Բայց անոր իմաստը բոլորովին դարձել է։ Այսինքն այդ որ հիմա հիմ տրաժեգալի դերուային որ թակավորը 14-րդ 15-րդ տարում թե մեծ են հիմա մեր հայկական է, բայց տարբերությունը իր քերիներուն մեկ օրվա համար քերիներուն համար խնջուկ մգնե, անիգը բաժնե եւ մեջ են տրոժ գելի հրեշտակը եւ գտարնա օրվա թակավորը, թակավորը ինքը այդ օրը պիտի հրանքի այդ քերին եւ վերջը հետ պիտի իր քերի պաշտոնը պիտի առնի, հետ պիտի մտնի։ Եդա կկրական է շատ։ Բայց մեր դարեհացը բոլորովին դարբեր է։ Ինչ է դարեհացը։ Մեր դարեհացը խմորով, ալյուրով, ցետով եւ սոդայով խառնված, խառնուրդ խմոր մնե, խոշոր հաց մնե, որ կպատրաստվի ամանորի արիտով, գլխավոր բաժինը ասոր կդրվի, այսինքն կշիմբի վրան կգծվի 12 քիձեր, որոնք 12 ամիսներն են։ Անոր վրա գտրվի նաև բոլոր մեր հնդեղենները, այսին հնդեղեն բդուները, չոր չամի, չոր ծիրանը, ընգույզը, գաղինը, միստագը, շուշման, սև շուշման, ջերմակ շուշման, այս բոլոր վրա գտրվի որպես պատկաբաճության, առադության նշան։ Ասոր հետ մեկտեղ նաև գտրվի տրամանիշմա մեջը։ Երբ որ ժամը 12-ը դագավին չեղած, 5 վայրկյան առաջ այդ տարեհացը կգդրվի։ Սակայն քավարի քավար գդրելու ծևեր ունեին։ Օրինակ բադանիմը գծրեին, բադանին պետք է ծրեր, որոնք քամակ չսեն կնագին վրա։ Այդ տարեհացը գդրվեր եւ գամաց մը կգդրվեր։ Մանչ պետք է լայթ մեղը։ Կենտատրեմ այո։ Եվ Բորու ելավ այդ տրամանիշը, ուրեմն դարվա պախտավորը։ Պախտավորը գլա։ Դարվա եւ ասի, միջև այսօր դագավին գշարունակվի։ Ես անգամ գշարունակ, այո, շատ կարևոր է, որովհետեւ մենք պախտավորը պիտի փնտրենք դարվա, բայց դժվար թափար այսօրերում պախտավոր չի։ Ուզում շատ պետք է դրվի այդ տրամանիշեն մեջը եւ ասենք որ հիմա եթե մարդիկ ուզեն դունը բարեհաց շինել գնալ ալ պաղատրադոմսերը գա դեղմը գրնան քիտնան ճյուրին է բարեհաց շինելը անշուշտ անշուշտ է ես քիչ հետ նաև մուտան բարեհացը շատ ճյուրին է պատրաստելը որովհետև մասնավորտամ մջուզեր մեծ բաներ չգան մեջ ասում ոնց առաջ սուղնոց բաներ չեր կորցածբեր ամեն ինչ բարձ էր բազության մեջ էր չէ համեստության մեջ էր այո համեստության Եթե գուզեք կրնամ ասել մեկ կավատ ցետ, մեկ կավատ կաց, մեկ կավատ ջուր, ջուր, մեկ կավատ շաքար, 5 կավատ արյուր եւ կես տկալ սոդա։ Բոլորը մեկ կշաղվի, գծկվի մեկ կոմ, քիչ մը գահակճի, անգից վերջն է որ կաղաբարի ամանի մեջ, ապսեի մեջ կպատրաստվի, նայած չափին, ինչպես որ գուզեք։ Եվ քուրի մեջը գեպի։ Գեպի եւ գդրեմ։ Կարևոր է երեսի զարդարանքը։ Զարդարանքը շատ կարևոր է։ Մեկ շատը հայկական կոնյակ։ Կոնյակովը։ Որ համը փոխի։ Արդեն խմիչքի սեղանի վրա է։ Այո։ Կոնյակալ ներկա է, քինինալ ներկա է։ Ասում մեր ավանդության մաս կգազում, քիչ այն քանի խմիչքը սա վարտանը ճիշտ է կոնյակը, քինին։ Անշուշտ է։ Անշուշտ է քինին, անշուշտ է քինին մանավանդ շատ հիներ ունի։ Քրիստոսի արյունը խորհրդանշում։ Անշուշտ, անշուշտ քինին ալունեցած ենք, սակայն ընդհանրապես դուներու մեջ կպատրաստեին։ Մենք դեռ ունենք դունը, դունը պատրաստված դունը։ Դուներու մեջ կպատրաստեին, խավարներու մեջ, ամեն մեկ խավարը իր խաղողի դեսակներու մեջ, այո, խաղողի դեսակ մարաններու մեջ կտնեին։ Այդ մեկը անշուշտ է խմիչք այդ օրը իսորում էր։ Անպայման պետք է ինքնել։ Հապա շատ լավ։ Հաջորդ հանցումին անցնելը առաջ վերջին խնդրանքն ալ ասենք եւ շարունակենք մեր զրույցը։ Վարդան, ինչ պիտի ուզենք մեր ուն գնդիրներեն։ Վերջինը այսօր վան, չէ՞։ Չորրորդը գլա։ Մենք առաջինը ստացանք բացիկը, երկրորդը ստացանք կասետը, երրորդը ստացանք Սարը Բուրման եւ Queen FM-ս էին մեր հայկական, իսկ չորրորդ մեր այսօրվա խնդրանքը 2023-ի բադի օրացույց։ Չյուրին է գարձեմ, բադի օրացույց, ոչ սեղանի, բադի օրացույց, մեծ օրացույց, եթե ունիք, որևէ միության պատկանող օրացույց կրնա ալալ, անոր առաջինը կհասցնե Հարբոյան Trade Center, մենք պիտի հանցնենք 500,000 լիբանանյան ոսկի, կգրկնենք
բադի օրացույց բնականաբար 2023 դարվան։ Իսկ հարցումը հիշեցնելու համար սելիներ, թե դոնացարի աստղ ինչ կխորհրդանշե 03-409-909 TV-ին։ Շարունակենք վարդան։ Այո։ Շատ լավ։ Խոսինք անցնենք սեղանի ուտելիքներում մասին։ Սեղան։ Շատ լավ։ Ինչ կլա, այո։ Սեղանը ընդհանրապես ասկա խոսինք անշուշտ ոչ ներգայի դոնախմբումներու համար, ես պիտի խոսինք մեր ավանդական, մեր ավանդական սեղաններում վրա գտրվեին, պետք էր լարի 7 տեսակ ուտեստ։ 7 տեսակ։ Այո, 7 տեսակ անուշեղեն, այո, այդ իմաստով, 7 տեսակ անուշեղեն և 7 տեսակ արմդիկ։ Օրինակ 7 տեսակ ուտեստներում մեջ գլխավոր բաժինը կար նաև մինչև այսօրս ալ կա բասուց տոլման։ Իրա։ Բասուց տոլման շատ հին ադենե եկած է և դագավին կշարունակվի։ Գդարպերի մեր կիցած տոլման է։ Այո, գդարպերի բասուց տոլման կպարգանա լուբյա, ոսպ, սիսեր, դարպեր պամնե, ասոնց խարնուրդով պատրաստված, սակայն բասուց տուլմայ ալ գսվի, բասուց տուլմայ գսվի, որ դեպ բակի օրերուն գուտվիասի, իսկ ամանորը առաջ բակ էր, բակի շրջան գոչվեր, ամանորին սեղան գտնեին բակի ճաշեր, որ բասուց կսվի, և վերջը պոխված է, մարդիկ իրենց տուներում մեջ ունին գենթանիներ և այլն, այդ գենթանիները սկսած են անշուշտ ընդանի գենթանիներ կործած են։ Ուրեմն բասուց տուլման գար կավարի կուվտան, կավարի կուվտան է, որ թարսյալ ձեզած միսով շատ մեր որ նշեցիր մեղեր կա մեջ այսպես, գապամայի մեջ գիտեմ, որ մեղեր կգործած են, նաև մրկեղեն կգործածվի, ուրիշ պամըն ալսիր, որ նորեն մեղեր և մրկեղեն պատրաստվում։ Այո, մայրամաբուրն ալ մեղրով է։ Հետաքրագան է, բայց ամեն ինչի մեջ է։ Մայր Անուշաբուրը արդեն փոլորս գիտեն, իսկ նաև սեղանները երբ շարվեցավ, ընդանիքը փոլոր եկան, անշուշտ հայուն ամենես հիրած դոնն է ամանորը, նոր դարվա գիշերվա սեղանը։ Այդ սեղանին շուրջ կփոլորվին, այդ շատ գեղեցիկ և ջոխ սեղանի շուրջ, փոլոր հարազատները, միայն ընդանիքը չէ, հարազատներով կհավաքվին։ Եվ այդ ճիշտ ես, այդ հարազատներով դան երեցը գնստի սեղանի կլուխը, կավացը ծերկը, պարի կալուստ կմաղթե, պոլոր ներգաներում և պարի մաղթանքներ գնե։ Չի մորնամը սելու, առաջի հերթին պոլոր սեղանագիցները կիտեք իչ կուտեն, մեկ տկալ մեղր։ Եգանք մեղրին բարդան։ Հետաքրքրական է, ուրեմն մենք կգարձեմ, ուրեմն հին ժամանակվն է նախ մեղրի արդատրություն ունեցած են։ Այու, անշուշտ։ Կինիի գողքին նաև մեղր։ Լերնային եղած ենք, բայց նաև ունեցած ենք ծաղիկներ
Tar մեղր կունենայի ոչ թե հիմա։ Այսօր մենք Հայաստանի մեղր կփնտրենք, չէ՞։ Այո։ Եվ Արցախի մեղր։ Արցախի մեղր։ Արցախի մեղր կփնտրենք։ Պիտի կա։ Պիտի կա։ Մեղր։ Net լսե ես կանա։ Մեղրը գուտեն, որպեսի անուշ խոսին եւ հաճող դարիմ ունենան։ Իրար երբեք չնեղացնեն։ Այո, ասի լավ մաղթանք է։ Լավ, հիմա եթե այս բոլորը պիտի գաբենք քիչ մեր առօրյային։ Հիմա այս ճաշերը մենք Լիբանանի մեջ կաբրինք, մենք ծեր ասեղանը գենթադրեմ, մեր ասեղանները անպայման Լիբանանյան աղանդերներով լեցուն գլա։ Բայց եթե այսօր մեր ունգընծիրներուն պիտի քաչալերենք, կոնե մեկ տեսակ, կոնե երկու տեսակ, մեր ավանդական ճաշերը սեղանին վրա դնեն։ Եվ ծերը ասածին պես դաներեց կապես մաղթանքով սկսի, ասում գարելի բաներ են։ Այո, ասում գրնանք են մեկ նալ։ Ով եթե հարց չէ, լի է այն, բայց ան որ գրնա ունի գարելիություն, ինչ կհանցնարարեք, օրինակ սեղանի վրա ինչ կարելի է դնել, որ խորհրդանշը իսկապես մեր ավանդությունները։ Մեր ավանդություն ընդհանրապես, ընդհանրապես դոլման գարելի է, մտածեմ դոլման սարման դսեմ, մենք արդեն սարմա անող ենք, ասպա պատույտն է։ Այո, այո, դերևի ունի։ Չնայած որ դուրսը Հայաստանի մեջ դոլման սարման է, սարման դոլմա է։ Չէ, դոլման ուրիշ իմաստ է։ Իրենց պատույտը չէ, մեր գիտած սարման։ Այո, բայց դոլման հոն գփոխվի հայերեն արմատներ ունի։ Այո, դոլման դոլիկ բարեն առաջ կա։ Այո, հայկականը մեկ դոլին վերևն է, ամենալ գենտանին է։ Գենտանին է, այո, ման գենտանին է, այսինքն ուդեստի գենտանին, ընդանի գենտանին է։ Այդ իմաստով է, որ Աջարյանի մեջ ինչ որ գարտացած ենք, դոլ եւ մա այսպես եղած է։ Հայ, բայց վերջը շատ վիճապանական հարցեր ստեղծված են, զանազան, օրինակ հույները ասած են մերն է, դոլմապարը թուրքը ասած է մերն է, ազերին ասած է մերն է։ Վերջավորության թշվախ չապար ՅՈՒՆԵՍԿՕ-ն ընդունած է, որ ազերիական պարը։ Իրան, պարը։ Այո, դոլմապարը։ Ամեն բարակայի, բայց մեր իրենք մեզ մի առած են հաստատ, մենք շատ ավելի հիշում։ Այո, միշտ մեզ մի առած են, միշտ մեզ մի առած են, այո, ասիկա պաստորեն գսեմ ձեզ։ Միան ընդադեմ ասեմ, որ արդեն բադի օրացույցը հասած է, մենք մեր ունգընտիներուն չհոգնեցնենք ասելով, վստահապար պիտի քիչ մի հետ առնենք այդ անձը, որ այ թող կա հիմա արդեն, որպեսզի չշատենք, արդեն մենք Անուշաբուրի մասին մի գրնանք, Անուշաբուրի մասին ախոսիր ընկեր Վիշակ։ Անշուշ շատ լավ, հրամե ու լեմի օրացույց եկավ արդեն, արդեն սկսակ պաշտ լեմական ես։ Ոչ, բադանի եմ երեց։ Բադանի ես երեց, շատ լավ, անունը Վանա Ավետիսյան։ Որ շրջան են Վանա? Որչամուտ Արաքս։ Ուրգե Որչամուտ են եկար, դու արդեն գարաս օրացույցը։ Այո, շատ լավ, այս օրացույցը պետք է ասել, որ նախ մեր բոլորին դուներում մեջ անպայման լեմի օրացույցը գլա, դարեգան ավանդության համաձայն։ Դարին լավ էր քեզի համար, որ դպրոցը գերտաս։ Միացյալ։ Ասկայ Միացյալ վարժարան, շատ լավ, որ դասարանն ես։ 9-րդ։ Բրովե, այս տարի բրովե պիտի դաս ուրեմն։ Այո, ուրեմն մեր գոմեն հաջողություն նախ ու կառավարական քնությանդ վստահապար, շնորհավոր եմ լա, նվերդ պիտի ստանաս մեր պաշտոնագիտներուն գողմե վստահապար, քեզի պիտի շնորհավորենք ու նոր դարիդ սուբզրուտդ եւ ընտանիքիդ։ Մերսի շատ։ Հաջողություն եւ շնորհակալ ենք, որ հասար։ Մերսի։ Օրացույցնա յետ պիտի դան, որ ծերդունը։ Այո, ծերդունը տնեք, մենք որովհետեւ ունինք հաստատ մեր դուննալ կհասնի արդեն լեմի օրացույցը։ Շնորհակալություն։ Շատ լավ։ Անցնենք ավասիկ մեր 4 նվերները համեն։ Ձարի մասին։ Ձարի մասին։ Այո, այո, պիտի խոսենք ձարի մասին։ Շատ լավ։ Նախ ձարը խոսենք, իդ կխոսենք Անուշաբուրի մասին։ Ձարի Անուշաբուրի գերեվա շատ կսիրեմ, շատ կսիրեմ եւ չեմ գիտեր պատրաստել, վերջանա դու պիտի փածածես, այս տարի պիտի ենեմ Անուշաբուր։ Ես ալ մեր դան համար։ Ուրեմն գարանտի ձարը։ Գարանտի ձարը հինեն մենք գարանտի ձարը գնաց ձար գոչվեր, չէ՞։ Այո։ Ձարը ուրեմն փոքր ձար մներ, որոնց վրա գտնեին զանազան Երևանի պետք է լար։ Չէ, Երևանին վերջը եկավ։ Վերջը եկավ Երևանին։ Երևանին վերջը հասավ, օրինակ խնգի ձարը, խնգի ձար։ Նաև խնգի Երևանին 100-ամյա դարի 100 դարիներ առաջ սկսած ենք, բայց ես ասի քեզի գսեմ, դա 17-րդ, 18-րդ տարերում նաև գզարտարեին ցիտելյատ ձարը, գզարտարեին խնգի ձարը, որուն վրա գտնեին փոքրիկ բուբրիկներ, ցերքե շինված քսագիկներ եւ քուկի բիդիչոսեմ կաթաները, որոնք պատրաստված էին
նոր դարվա արիտով մարտագետ կատաներ ալգ պատրաստեին եւ այդ կատաները գտրվեր ծարերուն վրա արավել խնձոր, նարինջ, մանդարին, բդուղներ գզարդարվեր Ես այդ մեկը գհիշեմ, այո, գզարդար, այո։ Իրա ունեցած եք հասար, երանից ես չեմ դարիքիս, հայրս որդև շատ ավանդաբաշտ էր, այս մեկը գներ, միակ ավելորդը, որ եղած է, փուչիկ կտնեինք նաև, քունավոր փուչիկներ։ Մեր կիցած փուչիկը։ Այո, փուչիկներ գային, գուրեցնեինք, բայց աժինը ուր եղած է, որ ներկայիս որ մենք ջունգլ բենզը եւ այլն իրենք կերքեին Երանի երկերը հիշեի մեկ ադմիայն հայրս կերքեր քեզ եմ հիշում Անուշ Քարում Մատերանը կերքե քեզ եմ հիշում Հիշեցի իմա երկը Եվ կերքեին միաս հայրս ու կերքեին նաև ձարերը լույս կար ոչ լույս կար այո ես կարծեցի ավանդության անշուշտ է լույսեր ալգային շատ գեղեցիկ ձար գլար բնական ձար եւ ինքը անշուշտ է ձարն ալ բնական էր Երևանի ձարը ցուցեն թեև հիմա արխիվված է այլևս կդրել Երևանիները որովհետեւ ձարերը սկսան բաքսիլ անոր համար սկսավ վաճառականական ձարեր մեջ տեղի ելնել Թաթան այս դոնական արիտով ասին ամիսներ առաջ գցանվի այդ ձարը գգդրվի դուրսի մասին խոսիմ հոշե այո այո գործածեն եւ եթե ադի գերտա նոր են գտափվի թշվախտապա չէ հայերում մոտ չի տափվի այո Այդ ծարը մենք Փետրվարի յարընթարացին օրը փոլորը մեկ վրա վրայի թուր տրացի գհավակեն այդ ծարերը գրակ գվարեն եւ գրագի շուրջ երդասարդներ գբարեն նորահարսեր գրագին վրայեն միտի ցատկեն որպեսի մանչ ծավակ ունենան Եղավ ես ալ ուրիշ բան մը գիտեի ինչ չամուսնացած աղջիկները ամուրիները ամուրիները որ իրենց սպեսական ոչ չամուսնացած աղջիկները եթե միտի քանք այս ավանդական բաժինին չամուսնացած աղջիկները խնձորներու քանի մը խնձորներ իր արգաբած ժաբավեններով քեղեցի գղրգեին իր հավնած պեսային դունը ասել դալ ասելու որ ես պատրաստ եմ հինորեն ցուգեք ես հինորեն ցուգեք ես պատրաստ եմ քեզի գին լալու եւ ընդանիք կազմելու խոսքը ասես մեսեջ գրել է ասես իսկ պեսան ինչ կգրգեր ահա հիմա գասի կարեւոր է խնձորի մեջը գտներ ոսկի Եմ գղրգեր հարսունցունին եթե հավնեցավ։ Ոսկին վարտա։ Եթե հավնեցավ, լավ մտի։ Եթե հավնեցավ, եթե չի հավնեցավ, խնձորը մի դառնի, դու դեև վերջ։ Եվ վերջ։ Շատ։ Իս կարևորակույն բաժինը նաև սեղանի վրա։ Բիդի լա ճուրը ներողություն մեկ բան։ Այո, լավ արիտ է, ես ալ խմեմ ճուր։ Հրամեց է։ Բիդի լա ճուրը։ Չուրի, գիտեք, շատ կարևորություն դրված է մեր պատմության մեջ, նախա քրիստոնեական շրջանին։ Մակրոգի։ Գկարձեն որ, գկարձեին, թե 12-ին մեկ տարնալու շրջանին, երբ դարին պիտի փոխվի, քեդը որ գոհոսի, այդ չուրեն պետք է որ ամիջապես առնես, լեցնես և դում բերես։ Երդասարդները, երդասարդուհիները երթային այդ ճուրը գառնեին եւ դուն գբերեին, անշուշտ է ջամպան պիտի չի խոսին իրար հետ։ Եվ այդ ճուրը ներս բոլոր սեղանագիցները պետք է խմեն, որպեսզի ամբողջ տարին առողջ մնան։ Սլավ ավանդություն է։ Բայց ուրիշ ավանդություն մնալ գսե, որ քիչ երևակայական է, բայց անշուշտ է ազգակրակետներ բրբդումները ված կրած են, իսկ ես ազգակրակետի մը հիման վրա, խոսած կրած կրության հիման վրա գսեմ, այդ գիշերվա հոսող ճուրը, երբ վարգյամը ոսկի գիչն է, եւ այդ Փախտավոր ես ամանդ լեցուցիր արդեն ոսկե ամանդ լեցուցիր այդ քիշեր եւ փախտավորվեց արամփոշ տարին Լավ ավանդություններ են ասոնք իսկ ինչ կվերապերի մենք այսօրվա մեր հարցումին պատասխանն ալ դանկանի վերջին
զրուցակիցն է։ Ասենք որ գարանտիզարին աստղի մասին մենք հարցուցինք այսօր, վստահ որ դուք արդեն պիտի պատասխանեիք, ասեք մեզի որ ինչ կխորհրդանշեք, արդ դուք բացատրեցիք, ասեք որ շատ ծյուրին է, որովհետև մոգերը եթե մեր միտքը կան, գիտեք Քրիստոս ծնավ սերիներ մսուրի մեջ, և մոգերը ինչպես գիտան որ Քրիստոս թակավոր ծնավ մսուրի մեջ, հետևեցան, հետևեցան այն աստղին, ոչավոր աստղմանը, այո, որ զիրենք ուղավորեց դեպի այդ մսուրը, ուր Հիսուս ծնած էր, թակավորն աստղը, երգրի, եւ երգը, Բեթլեհեմի աստղը գսենք, անոր համար է որ գսենք Բեթլեհեմի աստղը, այս էր պատասխանը, հույսով եմ որ քիչներ արդեն ծեցան, նալ խոսք եւ ինչ պիտի խոսինք ուրիշ, ավանդություններ կան, շատ լավ, ամփոփենք միան, որովհետեւ հաճա դեր ունինք, շատ լավ, ունինք, այ ուրեմն ոմանք այդ աղբյուրը թեր աղբյուրի վրա ենք, աղբյուրը գերտային ցերկենի մգրատով, ինչու, ինչու, հոսող ջուրին մգրատով գգոխեին, որպեսի վատ օրերը երթա անչադվի այլևս իրենց կյանքեն, լավ օրերը հետաքրական է, այս մեկը գնեին, ուրիշ աղջիկներ հավգիտ կտնեին թոնիրիքով, հավգիտը ամանի մեջ կտնեին հինա և աձուխի փոշի, և հարգիտը գցկեին հոն, արաբոդուն գարտնային, եթե հինային քույն արած է, գարմրած է, պիտի փախտավորվին, եթե սևը արած է, անփախտի։ Ասի դակ կրական է, ուրիշ, ասոտ նոր դարվա օրը գլանչ է, այո, այո, բոլոր ասոտ նոր դարվա, 31-ին, իսկ բոլորին արդեն հայտնի է, բոլորը լավ գիտենք, որ նոր դարվա գիշերը բեջե բնակները ջատած կամ ձայրը բզիկ մպրտած, ասում, այո, մենք կգտրենք բնակը, թեր ահոն չի հասա, այս սեղանի վրայի սպասները, որ գտրվին, պետք է որ սպիտակը լան, կամ հիմա, որպես նորույթ, ոսկեզոցը լան, իսկ ժամը 12-ին, երբ նոր դարի գմտնենք, ժամը հազիվ անցավ 12-ը, արդեն բնակներ պատրաստած կլանք, թուրսը գգտրենք այդ բնակները, որպեսի չարը երթա փարինքա։ Այնպես որ ճիշտ է ուրեմն այդ ավանդությունը։ Այդ մեկը միջև հիմա գշարունակի դագավին այդ բնակ կդրելու երևույթը։ Այո, մի անթե դունեն վար չէ բնակ կդրելը։ Աստիճանի վրա։ Աստիճանի վրա։ Կամ բադաշկամը։ Բադահած է, որ մարդիկ հերադեսիլն է դածեն, ադի չէ սիրելին։ Նոր դարին թիմավորել ադի չէ, եթե քանի մատ հին բնակ կա գոդրդված, տուրին կովը գդրեցեք, վերջացավ։ Այո, այո, տրանքով։ Որտե փողոցը բտի սերպեմն կեդինի բնակները գդեսնեց։ Երպեմն։ Ամեն դարի ժամը 12-ն գանցնի, եթե ճամփաբի դիելես, արդեն ամբողջական ապագիներ, փողոցը մի գդրեք ապագիներ ու վրա գանցնի։ Ես կգդրեմ շատ փոքր բնակ, ամենը փոքր բնակը նույնն է, մեծը գդրերես, բզիկը գդրերես, տրանդ կովը, ոչ իստրացի պեչենեգություն դաս, գրնա դեղացի լալ, անոնք մեր ավանդություններեն չեն գիտեր, այնպես որ ուշադրություն միտելանք այս բոլորին։ Արդյոք հունարեն բարազադենից բնակ կդելու։ Անի հույներում մի հարցնեք, ադի իմ… Վարդան, ադի հունակը սովորություն է, մեզի հետ կապ չունի։ Շատ լավ ընկերներ։ Իսկ նաև ժամը 12-ին, երբ քինիները ցերկած, պիտի 12-ն ավետե ժամացույցը, այդ քինին կավատի մեջը գնետեն տրամանիշմը, և քինին խմել է թիետք, այդ տրամանիշը գբահես կովըտ, գբահեին, ոչ թե մենք, այսինքն ավանդություն տասոն, որպես… Աներեմ, որ ընկերուիշ, անգարելի պաներ չեն, դժվար պաներ չեն, գամ նյութական չեն են տատրիշեր, որ գսեին, համեր որ կործատրենք և պոխանցենք կալիքս հոյգով սերունդին։ Նայց եք, հիմա կիչ մա այս… Ինչու մենք օդարի նգարնենք։ Հիմա մեր հիմա ներգայիս արդեն 100 դարիներ էի վեր, երբ որ ընդունված է ալ որպես նոր դարի։ Գուկեն վերջ,
հարազատներով, լույսեր գմարի, աբա լույսերը գվարի և իրար գամպուրեն։ Հատություն է տակավին մինչև այսօր մենք կշարունագենք տակավին։ Դան երեցը գամ մեծ մամամը գրնալ էլ գամ մեր դունը մամաս օրինակի համար, ատ աղոտկը գնե համար։ Ավանցություն, որպես ավանցություն։ Երկրորդ, նաև հասած եմ եզի քիչերվա բադարակի երտալ, աղոտք միայն գերուխումով չի կոհանալ, շատ էր այո գսեն եկեղեցին հերույ է, չեն գրնար և այլն, հոգ չէ, բայց եկեղեցի մոր օներ ալգտես եկեղեցի, առավոտուն ամեն մար քործի կերտար։ Գրնամս էլ հայրս միջև այսօր, նոր դարվան առաջին որ ամսուն մեգին դունեն գիչն է, գերտա խանութը գպանա, գնստի, դասը վարգա մոմ խունք, ետ կուկադուն։ Բրավո։ Մինչև այսօր գնեն։ Այո, լույսերը մարեր և մեկաց հայերմեր մսկերոտ դարին գնենք, գնենք դագավին, դարին գսկսինք հայերով միշտ։ Միշ ավանցությումը շատ գարևոր է, մենք սխալը գնենք տերևը, աղպը, կիշերվա աղպը, իսկ ժամը դա թարմ նուրը գարնենք, ժամը դասնի երգուքին, երբ լույսերը վարեցինք, նուրը գգտրենք։ Եվ գպաժնենք ներգաներում, որբեսի այդ նուր ուդեն, որբեսի պազմանա։ Հայց մեր կովը եվ իրարու հաչորդ հոտ գսկսին այցելությունները։ Շատ իրկ այցելություն։ Դեր հորդունը, կավորին դունը, գնկահայրը շատ կարևոր էր, գիտի շնորհավորեն, որոդև այդ կիշեր դեր հայրը ներգա չեր, կամ կավորը ներգա չեր, հարազատներում, ծերկերին անբայման պամը գդանեին, եթե պամը չի գա, մեկ հատ խնձոր, այդ սեղանի խնձոր են մորձա ասելու, երբ սեղանի շուրջ պիտի նստին թուրսեն եգող հյուրերը, առաջին մուտքը, որ պիտի մտնեն, աջ ոտքով գմտնեին։ Ավանտություն է, ես այսին ավանտություն են ասոն։ Հիմա ավանտություն է մինչև այսօր մեկ ումուկով, երբ առաջին անգամ երտաս, այսինքն որջապ կկործացրենք, բայց և այնպես կիտենք, որ ավանտություն որ առաջին անգամն է։ Ոև է մեկ դեղ, միան դուն չէ, ոև է մեկ դեղ։ Եվ հետերին ընգույս գտանեին, կետինը ընգույս գտապեին։ Հիմա կետին տապելու ընգույսի թրանչուրին։ Հիմա ընգույսը գպերենք, ապի մեջ կլեցնենք ու դենք։ Անշուշտ է ընգույսը գեղևով գլար, որբես պերքի առադության նշան էր։ Ասեր իմ աստը ընգույս թապելում։ Որ մեյ ետք,
կսկսեին իրարու մախտանքները ամանորի մի ամ մեկ մախտանք կգնամ ասել Ռամեցեք ինչ կմախտեինք առաջ լիքը հորեր շատ ունենակ կարմիր օրեր շատ ունենակ կարմիր օրով կարմիր շորով ուրախ կյանք միշտ գուշտ փորով ուշտ փորով կարևոր է դունս շենելդի բարակատ լինի միշտ զվարթ լինեք մեզ էլ միշտ հիշեք լավ մախտանք հավոր ապանոր հավոր ապանոր այս դեպի դագեին մախտանքները դագավ աշմեական են մինչև օրս անշուշտ անշուշտ իսկ կալով արդեն բացադրեցին այո դարե ասեցին ունի վերջ հասանք անուշաբուրին ինչի ավանդություն անուշաբուրին Անուշաբուրին ավանդությունը դարձյալ պիտի ասեմ քեզի մեջի պաղատրությունները որ գտրվին չոր ձիրանը չոր սալորը ընտերենները եւ այլն ասում ամեն մեկը օրինակ չոր սալորը չոր ձիրանը փերքի համար է փերքի արադության համար է պիտի տնես պիտի ուտես փերքը պիտի պարկը շատ արատ պիտի ունենանք իսկ մեջի կործացված ընգույզը կամ նուշը ասում չամիչը խաղողն է արդեն խաղողը այո իսկ մյուս արմատիկները որոնք չթրվին մեջը որոնք մեջը գտրվին անոնքալ բարի ժողովուրդն է ժողովուրդը պարությունը ատոր մեջ շաղախված է եւ այդ փառությունը այդ հաջողությունը անոր այդ անուշաբուրի մեջն է անուշաբուրը շատ մեծ իմաստ ունի առանցին առանցին եթե պիտի խոսենք բավական երկար է Կենտատրեմ յուրաքանչյուր փաղատրություն իր նշանակությունը ունի չէ անուշաբուրի պատրաստությունը ասի նոր դարվան օրը ես կգարձեի Սուրբ Ծննդյանը ամանորի համար կգործածեին իսկ հիմա մենք արդեն կգործածենք անուշաբուրը նաեւ ծնունդին ջաշեր ուրիշ են նաև գործածենք ծրունթին, նաև գործածենք միջինքին, անուշաբուր գործածվի միջինքին։ Նաև այս ամանորի շաշերուն շուգա տոպիկը, մենք տոպիկը օրինակ միջինքին գործածենք, որովհետև բացի Բաքի վերածված էին առաջ, Բաքի էր, նաև տոպիկը, դագավի մինչև այս օրգան, որոշ կավարցիներ, որոնք կպատրաստեն այդ տոպիկը։ Գտնեն սեղանին վրա տոպիկը շատ լավ լավ մենք շատ շնորհակալ ենք այս տեղեկություններուն համար մենք ալ սորվեցանք Վարդան նորություններ եւ հավատացեք սերներ եթե ձեր միտքը մեկ հատվահեցիք կորձատրեցեք կոնե այս տարի թող դեսնեն երեխաները թող դեսնեն նոր սերունդը որ մենք ալ ունենք ավանդություններ ուրիշինը առնելով դու մի փերեք ուրիշեն ֆայդա չկա բանը գսեր այդպես կսեր չէ Լևոն Կատրջյան իր երկի մեջ կսել եւ ուրիշեն ֆայդա չկա ուրիշեն կործ չկա մենք ունինք հարուս ժողովուրդ ենք մշակույթով ավանդություններով սովորություններով օդարինը ցկեցեք օդարին փորձեցեք կորզատրել մերինը գարելի եղաչապով այնքան թյուրին այնքան հաջելի եւ այնքան թյուրավ իրակորձելի համեստ պայմաններում է ամենահամեստ ընտանիքը նույնիսկ այս ավանդություններին բաժին մգրնա իրակորձել արդեն ես առաջարկեմ այս տարի սկսենք առաջին ավանդությամբ նուրը ինձ համար նորություն է ամենաթյուրինն է ամենաթյուրինն է ժամը 12-ին գաղոթենք լույսերը կվարենք նորը կգդրենք եւ բոլորս մեկ նորով կգարձենք 20 հոգի նաեւ կգնան մոտ եթե 20 հոգի 20 հոգի գա եթե գա ներկայիս որ հնդ կահավը գա սեղաններու վրա չի գարձեք որ նոր է հնդ կահավն ալ հին է բայց հնդ կահավը պատրաստողները ավելի բարձր տեսակարգի ընտանիքներ կպատրաստեին անոր համար ավանդության մեջ մտած չէ Մենք մնանք մեր ավանդությունները, որ մինչև այսօր ալ հնդ կահավը իսկապես մանավանդ ներկայիս, հնդ կահավը պատրաստել քիչ մը դժվար հասնիլ հնդ կահավը, հասեք, ըրեք, բայց հնդ կահավ եթե չլա, հավնալ կարելի է նույն ձևի դակ պատրաստել։ Շատ լավ, շատ շնորհակալ ենք ունախ ժամանակ եք տրամադրեցիր մեզի, շնորհակալ ենք, որ ընտարաչեցիր մեր հրավերին, մախտանքները դիչ պիտի լան նոր տարվան համար։ Ես շնորհակալ եմ ձեզի վանացայնի դնորենթյան, որ սպիրկահային սրդին ցայնն է, որ մտած է յուրաքանչյուրի սրդի մեջ եւ դուներու մեջ եւ դարձած է հարազատ մեզի համար հարազատ ցայն մնե
Պիտի մաղթեմ, որ անխափան եթեր ունենա։ Միշտ լավ լուրերով, բազմաթիվ լուրերով, իր գործունեությամբ ուժ եւ գորով գմաղթեմ դնորենցյան եւ բոլոր բաստոնեությանս։ Թո ամանորը ցեզի բերե Փարին եւ միշտ ճմիդը ցեր թեմքին անբագասլա։ Շնորհակալ ենք, մենք գալ ենք մաղթենք նախ առողջություն, Աստված ձեր ընտանիքին ընտանիքին ալ դա հաջողություններ, առողջություն ընտանիքի բոլոր անդամներուն, մնաք ձեր ընտանիքի շուկին վրա եւ դուք լակ արդեն դուք եւ ձեր ընտանիքի բոլոր անդամները մենք այս օրերուն մեր դան օրդնությունները մորցեր ենք, դուրս կփնտրենք օրդնություն, օրդությունները հոս են սելը, մեր դուներուն մեջն են, աչքերնից քիչ մտարցնենք, պիտի տեսնենք, որ Աստված ինչերով օրդներ է մեզի, դրամով չէ, որ միան գործն է Աստված, նաև ընտանիքի անդամներով գործն է մեզի, և պետք է բախտավորս կանք նաև այդ իմաստով, մենք պիտի նվիրենք ձեզի, այս փոքրիկ նվերը դուրմերու, երազը կդրամատրե մեզի այսօր, մեր հյուրերուն։ Աս իմաստը շատ մեծ եղավ այսօր, երբ անունը երազ է, մաղթեմ, որ բոլորի երազները իրականանան եւ իրավ երազներ լան, երազ չմնա։ Այո, դառնան իրականություն։ Շատ լավ։ Շնորհակալ եմ։ Շաքե Ղարբոյան, Քարայան սիրելիներ, մենք պիտի փակենք մեր այսօրվան հաղորդումը, բայց մենք կրնանք մեկ երգ լսել ծանոթությունները անցնին, մենք բզդիկ թաթար մարնենք, որպեսզի գարենամ ճշտել ես ունգընծիրներուն անունները, անոնք որոնք պիտի շահին այսօրվան բախտավոր ունգընծիրները, խնդրանքները արդեն եկան, խոսեցան, հանցնեցինք նվերները, կմնա սիրելիներ այն ունգընծիրները, որոնք մասնակցեցան այսօրվան մրցում խաղին, հարցումին, որոնք պատասխանեցին, եւ գրեթե բոլորն էլ ճիշտ պատասխանեցին, չէ՞ աղջիկներ, ճիշտ պատասխանեցին Բեթլեհեմի աստղը ասելով, բզդիկ դատար եւ գվերատարնանք յետ կան շուշ մեր շնորհակալությունները գայտնենք, եւ ամենագարեւորը վաղվան մասին կխոսի, վաղը ուրիշ տեսակ անակնկալներ ունի, որովհետեւ մի հերանակ սիրելիներ, մի թարցնեք կայանը, պիտի վերադառնանք քանի մվարկյան։ Adam International Movers համաշխարհային բեռնափոխադրություններու միակ հասց է։ Դնային գահույքի ինքնաշարժների եւ արևդրական ապրանքներու մասնակիցացած զրարում եւ փոխադրություն դիպանանեն տեղի աշխարի բոլոր երկիրները, Թրնետուր դորտուդոր։ Adam International Movers երկրորդ մասնաճյուղ Հայաստանի մեջ։ Adam International Movers իր երկրորդ մասնաճյուղով ցեզի գմադուցե հեզասահ մեծականակ եւ փոքրականակ ծառայություններ դիպանանեն տեղի Հայաստան։ Adam International Movers ունի նաև ընդարձակ պահեստանոց։ Adam International Movers վստահություն եւ ապահովություն։ Հասցե Բուրչամուտ Հարբոյան Center Block A, Վարդանանց եկեղեցվոգից։ Հեռացան 01 24 2552 76 591 394։ Հայաստանի մասնաճյուղի հեռացան 374 98 91 85 30։ Azad Travel հարկու հաջախորդները գնդունի Բուրչամուդի իր նոր գետրոնին Center BH 1920 իմեջ։ Azad Travel-ի ծառայություններն են օտանավային դոմսեր, վիզայի ապահովում, ճամփորդական ապահովակություն, օտագայանեն բանտոկ փոխադրություն, շրջաբուդիտներ եւ մեղրալուստի համար ճամփորդական ծրագիրներ։ Azad Travel-ի նորությունն է Wish ընկերության միջոցով տրամի փոխանցում եւ բազմաթիվ այլ ծառայություններ Լիբանանի մեջ եւ աշխարի 4 կողմը։ Azad Travel Burchamut Center BH 1920 հեռացան 01 24 24 11 01 25 25 11 եւ 71 166 011 Azad Travel գշնորավորեցեր նոր դարին եւ սուրբ ծնունդը, մաղթելով որ 2023 տարինը լավաղաղության եւ աջողության դարի մը բոլորին համար։ BMA Paints հարազանոտ անուն մը ներգերու աշխարի մեջ, երկար դիմացող առանց հոդի լավորակ ներկ։ BMA Ձեր դան կամ վաճառադան համար ընդրեցեք ձեր նախընտրածքույնը բարձ կամ փայլուն։ Գարկիլե բադերու ներքին եւ արդակին ջեղկերու հարաճացումը գարկիլե նաեւ միջատները։ BMA Ունի նաեւ ինքնաշարժներու եւ նավերու հադուկ ներգեր։ BMA Լիբանանի մեջ եւ ամենտեղ։ BMA So this is Christmas, and what happened?
Նորապած բուտիկ սետը սեփականությամբ Սետա Պարիկյանի հարկո իր աճախորդները գտնունի Բեյթ Շահարի մեջ եւ գներգայացնե գանանց վերջին նորացեվության վայելու ճավակածը։ Բուտիկ Սետա գդեղեցնե թե դոլական օրերու նախորիագին բաժարադան մոտ հասած է նաեւ վայուսակներու, գոշիկներու, աքսեսուարներու եւ անուշահոդերու բոլոր ճաշակները կողացնող հարուստ տեսականին։ Բուտիկ Սետա թեմքի եւ մորթի հոգադարության հատուկ բաժին։ Բուտիկ Սետա հասցե Բեյթ Շահար Ավելի քան 20 տարվան փորձառությամբ Իտալոր հաստատությունը կստանցնե ոսկի շիշնեի աշխատանքը։ Իտալոր հաստատությունը կճշտե ոսկի քարաթը միայն $10, իսկ արծաթը $5 հանցնելով հատուկ վկայակիր։ Հաստատությունը այժմ օժտված է X-ray-ի գազմածովը, որ մեկ վարգյանեն կճշտե ոսկի արծաթի պլատինյումի եւ պալադիումի քարաթը 99/100 ճշգրտությամբ։ Իտալոր հաստատություն, ճշգրիտ աշխատանք եւ վստահելի գետրոն։ Հասցե բուրդ 0-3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 -
LED 50 inch smart 4K պատկերասփյուռը միայն $339, Hyundai microwave-ը միայն $48, Brown silk film-ը միայն $32, Fagor air fryer միայն $50, եւ դագաղ ուրիշ անհավատալի ձեղ չէ։ Այցելեցեք մեր սրահը Զալայ Մայրուղի Center Kuyum Chiketnahark Garadun Abahovadze եւ ծրի հրացան 01 888 668. Supermarket Kuyumci Christmas is here. Supermarket Kuyumci կներկայացնի հատուկ ձեղչեր ամեն տեսակի ուտեստեղեններու եւ խմիչներու վրա։ Այցելեցեք մեզի Բուրճամուտ Արմենիա Բուղոդա Kuyumci Շենք։ Garadun Abahovadze եւ ծրի հրացան 01 265 111. Մամիկ հաստատությունը գշնուհավորեց էր նոր դարին եւ սուրբ ծնունդը, մաղթելով, որ 2023 տարին լա առողջության, հաջողության եւ արադության դարիմը։ Մամիկ հաստատությունը այս արիթով հիշեցնե 2023-ի իր նորությունները՝ թարմ եւ համեղ սարը բուրման, ցետով պատտոցը եւ հալեբի մարտադելը։ Նուր Construction գպապակի Հայաստանի մեջ ունենալ ծեր երազած դունը։ Նուր Construction-ի առաջարկը ճիշտ ցեզի համար է։ Նոր Սիլիգյան ասֆալտաբաթ թաղամասի մեջ գտնվող Նուր Construction-ի բարձրորակ առանցնադուները ունին դեսարանտեպի Արարատներ եւ Ահագնի թաղամաս։ Աջաբարեցեք այժմեն ապահովել Նուր Construction-ի յուրահատուկ բնակարաններեն մեկը։ Նուր Construction-ը Երևան Աչափնյակ համայնք Սիլիգյան թաղամաս Վահագնի տրածնությամբ։ Հավելյալ մանրամասնությունների համար հեռացանել Լիպանանի մեջ 71 830 099 թիվին, իսկ Հայաստանի մեջ հեռացան եւ WhatsApp 044 475 443 եւ կամ 044 475 445 թիվերում։ Facebook-ի հասցե Նուր Constructions Armenia։ Ուշադրություն, Նուր Construction որևէ գապ չունի Հայաստանի մեջ նույն անունով գործող ընկերությամբ հետ։ Նորագառույց Raise Apartments ցեզ գտնունի իր գահավորված հարգապաշիններում մեջ ընդանեկան չեր մտնոլորտով եւ արագ սպասարկությամբ։ Raise Apartments կդրամատրեք 24 ժամ էլեկտրագանություն, ջուր, համացանց եւ արփանյագային գայան։ Raise Apartments հանգստավետ եւ ապահով գեցության հասցեն։ Raise Apartments Մուրճամուտ Մադոնա թաղ, հերացային 71 122 478։
Բոլորին ծանոթ սնեկ կարո համեղ բադարի անմրցելի վարպետը։ Սնեկ կարո ունի խորովածներու սենդվիչներու, բրգերներու, աղցաններու հարուստ ճաշացուցակ։ Սնեկ կարոյի սպեսիալիտեն է ռեփ տորտիայի հացով պատված սենդվիչը։ Սնեկ կարո շատ արագ սպասարկություն։ Հասցեբուր Չամուդի քաղաքապետարանի Թաշտին թիմաց հեռացան 01-251-381-03-271-381։ Համով սենդվիչներ եւ պիցայի դեսակներ գուզեք, բծախնդիր եւ արագ սպասարկություն կփնտրեք։ Ունիկ աբահով եւ թյուրին հասցեմը։ Սնեկ Լեոն։ Ձեր վաճառատուներու եւ բնակարաններու ամեն տեսակի հավասարակներուն համար հեռացանել Սնեկ Լեոնի հետեւյալ թիվերուն. 01-56-77-70 կամ 03-85-85-38։ Սնեկ Լեոն, Մար Միխայել, Արմենիա Բողոդա։ Դոնական օրերու սեղաններու պատրաստության հոգ ունիք, բդուղներուն և պանչարեղեններուն լավակույնը կփնտրեք։ Ունիք եզակի և վստահելի հասցեմը, սպայսի զգանաչեղենի հաստատությունը, ուր պիտի գտնեք ձեր սեղանների հիշատակերի դարձնող թարմ ու համեղ էկզոտիկ բդուղներ և դեսակավոր գանաչեղեններ։ Սպայսի զգանաչեղենի հաստատություն ունի վարդի, թութի, ծիրանի և այլ բդուղներու ընդդիր էսանսներ։ Սպայսիզ շատ ծերդվածքիներ և ծրի սպասարկություն։ Բաց է ամեն օր արավոտյան ժամը 8-ից մինչև երեկոյան ժամը 8։ Սպայսիզ վաճառատուն Մուրճամուտեն Սալոմե Երգարով Մայրուղի վրա Մարդու մեծ եկեղեցու շարքին։ Հեռացային 70-317-128։
Շնորհակենք մեր հաղորդումը սելիներ, մեր վերջին բաժին, այո, շնորհակալ ենք, շատ լավ։ Ուրեմն նախ ասենք, որ ունգնդիր մը գհարցներ, որ թեք դեմպեր 31-ի մենք քիչ առաջ կխոսենք ավանդություններու մասին, գհարցներ աղբի դոբրգը 31-ի քիշերը դուրս բեկ չէ հանենք, որով որբեսի երբ որ փարիկները բիդիկան աղբի դան հաղորդումը նախ պիտի ասենք, որ մեծ թիվով ունգնդիրներ մասնակցեցան մեր մրցում խաղին եւ անունները պիտի հայտարարենք։ Ուրեմն մասնակիցներեն ընտրեցինք 13 անուններ, 13 թե 12 անուններ։ Ասենք, որ համագարկիչով է, որ ընտրված են։ Այո։ 2 3 4 5 6 7 8 9 11, 12, 13, այո։ Ուրեմն Մելիսա Միրջանյան, Միրիջանյան, Սիլվա Դինգիզյան, Մարինե Վարդանյան Ասայան, Լուիզա Կալուստյան, Ներսես Հավարյան, Նաթալի Քենդիրջյան, Սիրուն Մամիգոնյան, Պարսեղյան, Հովսեփ Ազադյան, Ֆաբիո Մերջանյան, Արփի Մինասյան, Շանթ Համալյան, Գարինե Բուդակյան, Կազանջյան։ Ուրեմն սիրելին անացային սիրելիներ, մենք որպես այսօր երթանք պատրաստենք յուրաքանչյուրին նվերը, վաղ եկեք այն առավոտյան ժամը 9-ին յետ անշուշտ, որ ցյան կովեն հիմա փագելը առաջ մեկադալ կհայտարարենք։ Ասենք նաև մեր այ գներես Horizon Shoes-ը, որ դրամատրեց Զույգ Մմուջակ երեխաներու, Self Care Silvan սիրելիներ դրամատրած է մեզի բայուսակմը, Handmade, ծերկով հյուսված, Shiny Nails Sync սիրելիներ, Բուրչամուդի չէ, նորեն Չորսոքի, Ջաշարան Աբու Հասանը, Պոլիգարբոսի գարադան մոտ, Հայշապը դրամատրած է արժեքավոր նմերմը, շատ կեղեցիկ հայկական գերլով պատրաստված նոցի դուպ մնը, Մուտիզոն Սյուզին դրամատրած Սպայսիզը արժեքավոր նվերմը, Կլինիկ Լեյզրվին, հոսը չէ, Կլինիկ Լեյզրվին, Բուրչամուտ, որոն Վարդանանց է գեղեցվոգից, Հարբոյան Սենտր, Բլոքսի, երկու նվեր, սինք եւ սայ համար զույգ անցերու նվեր ունենք, բայց գսենք սիրել որ երկրորդ անցներ որ հասավ, մենք առասեն պիտի խնդրենք, որ ես խոստացա իրեն նվեր տալ, վաղը նորեն Թողանթիպի Վանացային անպայման Արաս Խդրյան, ճիշտ է անունը, Արաս Խդրյան, վաղը Վանացային Անթիպիր նվեր պատրաստած կլանք եւ կստանցնես մյուս նվերներուն հետ։ Ինչ պիտի ասենք, մեկադալ անունները հիշեցնենք եւ վաղվան մասին խոսենք։ Հովսեփ Ազադյան, Ֆաբիո Մերջանյան, Արփի Մինասյան, Շանթ Համալյան, Գարինե Բուդակյան, Կազանջյան, Նաթալի Քենդիրջյան, Սիրուն Մամիգոնյան, Շուշան Պարսեղյան, Լուիզա Կալուստյան, Ներսես Հավարյան, Սիլվա Դինգիզյան, Մարինե Վարդանյան, Ասայան եւ Մելիսա Միրիջանյան։ Այս անունները թող հրամեն Վանացային եւ ստացնեն իրենց նվերը։ Վաղն է սկսյալ, այսօր չէ, վաղն է սկսյալ, ինչեւ մենք գալ ռադիոգայան երթանք եւ կարողանանք այս նվերները պատրաստել եւ հանցնել իրեն։ Շատ լավ, վաղվա մասին խոսենք, վաղը եւս մենք ցեզի հետ պիտի ելանք դարձյալ սիրելիներ, Հարբոյան Trade Center-ին, միացեք մեզի, նորեն նույնքան եւ ավելի նվերներ ունենք, նորեն 4 ունգնդիրներ անոնք, որոնք պիտի հասնին մեր խնդրած առարգաներով, յուրաքանչյուր անհատ, որ կհասցնի առաջինը, պիտի ստանա 500,000 լիբանանյան ոսկի։ Եվ մեկ խաղ միևս ունենք վաղվան համար, շատ կարևոր է ասիգա, այն մենք պիտի խնդրենք մեր ունգնդիրները, որ գաղան պապայի դարազը հագնին եւ լան այստեղ։ Կոնե մենք 5 գաղան պապայի մասին կխոսենք։ 5 գաղան պապա, լան երեխաներ, լան աղջիկներ, մենք չենք ասել, որ մի ան գաղան պապան դղա պետք է անպայման զպտված լա, գրնա աղջիկ մնալ հակացնա, գաղան մամա գրնա լալ, հարց չունինք։ Կարևորը սիրելիներ, 5 հոգի գաղան պապա անվոր կհասնին առաջին, այսինքն մենք հոս պիտի լան, մենք պիտի լա մեզի հետ նաև մեր գաղան պապան,
մեր գաղանդ պապան պիտի ընդրե լավակույն գաղանդ պապան, այսինքն իբրև հակված, ծպտված, իր ասենք իր մորուկը, գլխարկը, զանգակը, ամեն մանրամասնություններով, այն անձը, որ գշահի, պիտի ստանա 1.5 միլիոն լիբանանյան ոսկի. 1.5 միլիոն լիբանանյան ոսկի գաղանդ պապա, լավակույն գաղանդ պապա։ Ուրեմն այսօրվան է պատրաստվեցեք վաղվա, վաղը մենք պիտի զատենք լավակույն գաղանդ պապա ձպտվող անձ, ձևով մասենք։ Մույսներն էլ անոնք, որոնք մասնակցեին, այսինքն հակած պիտի կան, անոնցալ նվեր պիտի դանք, բնականապար պիտի չցկենք այդպես երթան, որովհետև ջիկ պիտի գտապե գաղանդ պապա հակվիլ պատրաստվիլը, բայց այն գաղանդ պապան, որ մեր գաղանդ պապան ընդրեց, իբրև լավակույնը, 1.5 միլիոն լիբանանյան ոսկի նվեր պիտի ստանա։ Okay. Ստագե։ Այո։ Շատ լավ։ Սելյուն գնդիրներ, հադուկ շնորհակալություն մեր բաշտոնագիտներով, մեկ-մեկ անուններով հիշենք, Քևորք, ինձանի հաղորդավար Հակոբը Հոն, Ժորժինան, Շողիգը, ով կա։ Music People-ի մեր դղակը, ասի Քևորքը։ Music People-ի մեր դղակը, անշուշտ շատ շնորհակալ ենք, որ այստեղ են, վարձ կգադար բոլորին, Վարդանը, Հուրին, Գսեն, այս պահուս, բարի օր, ցտեսություն, վաղը սիրելիներ, առավոտ ժամը 9-ին կտեսնենք։ Նոր հյուրերով, նոր նվերներով, ցտեսություն։ Բացվել է գարունը, լցվել է իմ տունը, լույսո, ախ հույսո, դուրս եկավ արևը, տվեց նա իր բարևը, դու ասա, ասա, ասա բարև, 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 հազար բարև, կարմիր արև, բարև, բարև, կեզ էլ բարև, Hazar bar.